Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ խավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Խավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շատ սիրելի հեռուստադիտողներ, ասում եմ, որ պետք է փնտրել ոչ թե երջանկությունը, այլ այն նկատելու ունակությունը։ Բարի լույս, այսօր դեկտեմբերի 2-ն է, օրը 4-7, և եթե դուք պատրաստում եք այս պահին տանից դուրս գալ, մի պահ կանգնեք և ևս մեկ անգամ ձեր հարազատներին ասեք, որ իրենց շատ եք սիրում, այդպես էլ ավելի կերջանկացնեք նրանց։ Իսկ եթե արդեն գտել եք ձեր երջանկությունը, ապա գնահատեք այն, ինչ ունեք, և շտապեք նշանվելու, ամուսնանալու, մի շտապեք, մի սպասեք Արա Գեղեցիկի կամ Իսահակյանի Լիլիթի, այլ պարզապես նշանվեք։ Այո, մենք է ձեզ շնորհավորենք, բոլոր մարդիկ ուզում են երջանիկ լինել, այդ է պատճառը, որ անգամ կենց հաղային ծառայություններ առաջարկող ընկերությունների կարգախոսները աշխարհի տարբեր երկրներում նման են միմյանց և երջանիկ լինելու կոչել են պարունակում։ Դրանք հորդորում են ապրել հիմա, ոչինչ չթողնել վաղման, եթե կարելի է միանգամից գործերը տեղափոխել մեկ տարով և չմտահոգվել մանր մունր խնդիրներով։ Այո, սրանք հիանալի, բայց ոչ այնքան հստակ խորհուրդներ են, որոնք յուրաքանչյուր մարդ կարող է յուրովի հասկանալ։ Դեպի երջանկություն տանող ճանապարհն ավելի հստակ ցույց տալու համար հոգեբանները ձևակերպել են երջանկության մի շարք կոնկրետ բնորոշումներ։ Դրանց օգնությամբ պարզենք, թե ովքեր են երջանիկ մարդիկ։ Եվ այսպես, նրանք, ովքեր կանոնավոր կերպով զբոսնում են կանաչ տարածքներով, 1/3-ով ավելի երջանիկ են այդ զբաղմունքի համար ժամանակ չգտնող մարդկանց, բայց նախ պետք է կանաչ տարածքներ ունենաս, Սուրեն ջան, և հետո հանգիստ կարող ես զբոսնել և երջանկանալ։ Վիճակագրության համաձայն այգիներում հաճախ զբոսնող մարդկանց 16%-ը տնային կենդանի ունի, որոնց օգնությամբ բնության այդ շփումը նաև պարտադիր է դառնում։ Ստացվում է, որ տնային կենդանիները ևս երջանկացնում են։ Դե ինչ պահպանեք բնությունը, որպեսզի ունենանք և կանաչ տարածքներ, և կենդանիներ, ու երջանկանանք դրա միջոցով։ Երջանիկ մարդիկ հաճույք են ստանում իրենց աշխատանքից, եթե ոչ, թողնում են այն, մենք երբեք չենք թողնի մեր աշխատանքը, քանի որ երջանիկ ենք։ Հարցման ընթացքում սիրած աշխատանքը որպես երջանկության գլխավոր նախապայման նշել է մարդկանց 78%-ը, վստահ եմ դերասաններ, իսկ գործազուրկների շրջանում 48%-ով ավելի շատ երջանիկ մարդ կա, քան ամեն օր դժկամությամբ աշխատանքի գնացողների թվում։ Այո, բացի այդ ուսումնասիրությունը փաստում է, որ իրենց դժբախտ համարող մարդկանց 85%-ը չեն գնահատում այն, ինչ ունեն, իսկ երջանիկների 92%-ը խիստ կարևորում են այն ամեն, ինչ արդեն ունեն։ Համաձայն ինչ, որ պետք է գնահատենք այն, ինչ ունենք, ամենափոքրիկ մանրուկն էլ մեծ բան է, որովհետև մարդկա դա էլ չունի։ Այժմ առաջարկում ենք լսել երջանկանալու գործում ոչ պակաս արդյունավետ երաժշտություն, տեսահոլով ակ մեր եթերում հատուկ ձեզ համար։ Ֆորշը օգնեց մեզ բոլորիս ևս մեկ անգամ արթնանալ, իսկ հիմա անցնենք լուրեր, որոնք վերաբերում են էկոլոգիային։ ՄԱԿ-ի տվյալներով մինչև 2050 թվականը համաշխարհային օվկիանոսի թթվայնությունը կավելանա 150%-ով, ինչը անդառնալի հետևանքներ կունենա ծովային էկոհամակարգի վրա։ Այո, վիճակագրությունը փաստում է, որ մեր մոլորակի ջրերի աղտոտվածության օրական 14,000 մարդու պատճառ է դառնում։ Պատկերացնում ես, այդ աղտոտվածությունը մահվան 14,000 հոգու պատճառ է դառնում։ Ցավալի լուր է, իհարկե, այսօր աշխարհի ամեն 10-րդ բնակիչ խմելու ջուր առհասարակ չունի, այնպես որ դա է պիտի գնահատենք այն, ինչ մենք ունենք։ Հիմա որ Գագիկ Սուրենյանը այստեղ լիներ, անպայման մեզ բոլոր այս խնդիրների պատասխանները կպատասխաներ բոլոր մեր հարցերին, իսկ երկրագնդի քաղցրահամ ջրերի 20%-ը
կենտրոնացած են Գրենլանդիայի սառույցներում, բայց եթե դրանք հալչեն, ապա ծովերի մակերևույթը կբարձրանա մոտ 7 մետրով։ Վերջին 100 տարվա ընթացքում մեր մոլորակի բոլոր ճահիճների 50%-ը չորացվել են։ Այսօր գոյություն ունեցողները կազմում են ցամաքային հատվածի 6%-ը, եւ ինչպես նշում են բնապահպանները, դրանք երկրի բնական ֆիլտրերն են հանդիսանում։ Մարդկության օգտագործած ջրի 70-ից 80%-ը ծախսվում է գյուղատնտեսական նպատակներով, մինչդեռ մասնագետները վստահեցնում են, որ ոլորտի բարեփոխումների արդյունքում կարելի է խնայել այդ ջրի 30%-ը։ Պատկերացնում եք, եւ այժմ ես մենք տեղափոխվենք ու հա ցանոթանանք, տեսնենք թե ինչ է մեզ սպասում այսօր եղանակային առումով, այո։ Այո։ Ձյուն գալու է վերջապես, թե ոչ։ Իդեպ ես երեկ արդեն տեսել եմ ձյունը։ Որտեղ? Ծաղկաձորում։ Ահա, պատկերացու բավականին հաստ շերտով ձյուներ դրված ու այդպես շատ ուժեղ գալիս է։ Մենք երկու կարևոր բան իմացանք, որ ձյուն կա Ծաղկաձորում եւ որ Սուրենը գնում է Ծաղկաձոր։ Իսկ այս պահին միանանք Նորային եւ տեսնենք թե ինչ եղանակ է մեզ սպասում։ Նորա, բարի Լուիս։ Նորան, առանց Ծաղկաձոր գնալու կարող է ասել, որ ոչ միայն Ծաղկաձորում, այլև Հանրապետության մարզերի զգալի մասում ձյան շերտ կարելի է նկատել, իսկ վաղվանից արդեն նաև Երևանում։ Լուրջ, Երևանում արդեն ձյուն է գալու։ Հիմա չէ, վաղը կգա արդեն։ Վաղը կգա։ Բրավո Նորա ջան, ասելիք չունեմ, ամեն մեկը չէր կարող, լսենք որ վայեղանակը։ Շնորհակալություն։ Հանրապետության տարածքում գործող ցիկլոնը այսօր ցերեկը կկորցնի իր ուժը, կպահպանվի փոփոխական անպամածություն։ Ցերեկը էական տեղումներ չեն սպասվում։ Առաջիկա գիշերը հանրապետություն ներխուժող արկտիկական ճակատի ազդեցությամբ ամենուրեք կսկսվեն տեղումներ, հիմնականում ձյան տեսքով։ Կդիտվի նաև քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյանում, լեռնային գոտիներում բուք և տեսանելիության անկում։ Օդի ջերմաստիճանը ցերեկը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, սակայն դեկտեմբերի 3-ից կանխատեսվում է ջերմաստիճանի լուրջ անկում։ Արցախում ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը կսկսվեն տեղումներ։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 2, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում ցերեկը ևս սպասվում է առանց տեղումների եղանակ, Մեղրիում գիշերը կդիտվի 2, ցերեկը 17, Կապանում գիշերը 0, ցերեկը 16, Գորիսում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Վայոց Զորի մարզում ցերեկը կանխատեսվում է փոփոխական անպամածություն, առաջիկա գիշերը կսկսվի ձյուն, լեռնային գոտիներում կդիտվի նաև բուք։ Ջերմուկում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան տաքություն, Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 2, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում գիշերը կանխատեսվում է ձյուն և բուք։ Մարտունիում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն, Սևանում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցրտից, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում գիշերը կանխատեսվում է ձյուն և բուք։ Ճանապարհները կպատվեն մերկասառույցով, այնպես որ հատկապես վարորդները պետք է զգոն լինեն։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը կդիտվի 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում ցերեկը կնկատվի փոփոխական անպամածություն, գիշերը կսկսվեն տեղումներ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը սպասվում է 2, ցերեկը 12, Արտաշատ քաղաքում գիշերը կդիտվի 1, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը սպասվում է 1, ցերեկը 10 աստիճան տաքություն, Էջմիածնում գիշերը 0, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում գիշերը նույնպես կանխատեսվում է ձյան առատ տեղումներ։ Բուք, Աշտարակ քաղաքում գիշերը կանխատեսվում է 1, ցերեկը 10 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում ցերեկը կանխատեսվում է առանց տեղումների եղանակ, իսկ գիշերը կսկսվի ձյուն։ Իջևանում գիշերը սպասվում է 1, ցերեկը 12, Դիլիջանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Լոռու մարզում գիշերը սպասվող ձյունը կուղեկցվի ուժեղ քամիներով։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում գիշերը կտեղա առատ ձյուն։ Գյումրիում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Աշոցքում գիշերը կդիտվի 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Անդրադառնանք այժմ Երևանին։ Այսօր մայրաքաղաքում ցերեկը էական տեղումներ չեն կանխատեսվում։ Առաջիկա գիշերը կսկսվեն առատ տեղումներ։ Քամին հյուսիսարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Մթնոլորտային ճնշումը 664 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 65%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կգրանցվի 1, ցերեկը 10, Ավանում գիշերը 0, ցերեկը 9 աստիճան տաքություն։
Եղանակի մասին այսօր այս քանի խոսքը փոխանցում եմ գործընկերներիս. Շնորհակալություն, նորը կարևորը, որ օդի հարաբերական խոնավությունը 65% է ծամենք։ Այսօր արդեն լավ կանցնի մեր օրը։ Քեզ մաղթում ենք հաճելի օր անկախտեղումների քանակից, իսկ մենք շարունակենք։ Հուսանք նաև, որ վաղը մեզ կհայտնես ձյան մասին արդեն Երևանում տեղացող։ Վաղը կփորձենք ձնագտիկ խաղալ։ Ձյան երկրորդ օրը շնորհավոր լինի, շարունակենք։ Շատ լավ, նաև ես գիտեմ, որ շատերը այ ձյան գալստի հետ կապված մեծ սթրեսների մեջ են ընկնում։ Չգիտեմ, դա երևի կոմունալ ծախսերը շատանալու պատճառով է։ Համաձայն եմ, միայն այդ ուղությամբ, թե չէ ընդհանուր սպիտակ ձյունը կարծես մանկություն լինի եւ պարզություն։ Դե ի՞նչ հայտնի է, թե որ երկրներում որոնք են սթրեսների հիմնական պատճառները։ 22 երկրների բնակիչների շրջանում անցկացված հարցումը ցույց է տվել, որ սթրեսների պատճառների առաջին տեղում է ինչը՝ գումարը, Սուրեն ջան։ Այո, այո, իհարկե։ 29%-ի համար ընտանիքի ամենամեծ խնդիրը դրա պակասն է, հենց այդ գումարի պակասը։ Այստեղ ոչ մի երկիր պետք չէ առանձնացնել, բոլորիս համար ունենք։ Իսկ դա կարելի է դասակարգել 99%-ի մոտ։ Այո, հատկապես Հայաստանի Հանրապետության համար։ Երկրորդ տեղում է ինքնակնդատությունը, որը թունավորում է հարցարացների 27%-ի կյանքը, բայց վատ բան չէ ինքնակնդատորեն մոտենալ, այսինքն հասկանալ սեփական սխալները եւ փորձել ուղղել դրանք։ Այո, երրորդ հորիզոնականը զբաղեցնում է քնի պակասը, որը 23%-ի կյանքում լուրջ սթրես է առաջացնում։ 40%-ից մարդկանց մեծամասնությունը նշել է, որ սթրեսի միակ աղբյուրը առողջական խնդիրներն են, իսկ 50-ից բարձր տարիքային խմբում ծերերի խնամքը։ 50-ից հետո, ինչպես գծեր Հախվերդյանը, դա արդեն պարզ է։ 60%-ից մարդիկ նշել են, որ իրենց հոգեկան հանգստությունը կախված է աշխարհի խաղաղությունից ու ներդաշնակությունից, բայց մենք ենք ստեղծում աշխարհի խաղաղությունը։ Իսկ դա արդեն բոլորին ավելի շատ խաղաղություն է։ Այո։ Եվ իհարկե Ֆրանսիայում ամենամտահոգիչ խնդիրների առաջին հնգյակը գլխավորել են երեխաները։ Լատինական Ամերիկա երկրների բնակիչների սթրեսի պատճառը հանցագործության զոհ դառնալու մտավախությունը։ Պատկերացնում ես, մենք բոլորս նայում ենք հեռուստասերիալներ Լատինական Ամերիկայի հետ կապված, այնտեղ սեր, երջանկություն, բայց արի ու տես։ Իրականում հանցագործություններն ավելի շատ են, մեզ դա դեռ համաձայնին ոչ չի սպառնում, թութութու մեր երեխային հանգիստ դպրոց են կուղարկում։ Հետազոտողները պարզել են նաև, որ սթրեսների նկատմամբ ամենակայուն մարդիկ ապրում են որտեղ՝ Ճապոնիայում եւ Գերմանիայում։ Նրանք սառն են դատում եւ մտածում են, որ ժամանակ դրամա սթրես չկա։ Երևի թե։ Շարունակենք այժմ ճիշտ եւ սխալ սմբող ազգերի մասին։ Ուսումնասիրությունը փաստում է, որ Չադն ու Սիերա Լեոնեն ամենաճիշտ սմբող երկրներից են, այնտեղի բնակչությունը մյուս ազգերից ավելի շատ է միշկ բանջարեղեն, ընդեղեն եւ ձավարեղեն ուտում։ Իդեպ, սննդաբանների ուրախությամբ նրանք նշում են, որ 2015-ի տվյալներով ողջ աշխարհում մեծացել է բանջարեղենի ու մրգի օգտագործման ցուցանիշը, թեպետ անգամ դա չի կարող փոխհատուցել արագ սննդի հասցրած վնասները։ Այո, արագ սնունդը միևնույն է մնում է առաջին հորիզոնականներում։ Վիճակագրությունը փաստում է, որ սննդակարգին եւ օգտակար դիետաներին ողջ աշխարհում ավելի շատ հետևում են տարեց մարդիկ եւ երիտասարդ կանայք։ Մասնագետները կանխատեսում են, որ եթե մարդիկ չսկսեն ավելի լուրջ վերաբերվել իրենց սննդային նախապատվություններին, ապա 5 տարի անց աշխարհի բոլոր հիվանդությունները 75%-ի պատճառ ու սխալ վնասակար սննդակարգը կլինի։ Այդ հիվանդությունների պատճառը, պատկերացնում ես։ Սուրեն, դու հետևում ես սննդակարգին։ Ինչ մեղ կստակցնեմ, այո։ Այո։ Էլի բրավոված չէ, բայց ես դեռ կփորձեմ։ Եթե մարզում ես, պիտի հետևես, առաջին պայմանը հենց դա է։ Դու ցախկաձորը մարզում ես, թե սննդիդ ես հետևում։ Այժմ կպարզենք, թե որտեղ կարելի է համեղ, օգտակար եւ հաճույքով սնվել, բայց այդ ամենը գովազդից հետո բնականաբար։ Գնացինք։ Ինչպես եւ խոստացել էինք, խոսում էինք ճիշտ եւ սխալ սմբող ազգերի մասին։ Իդեպ այժմ կարող ենք պատտվել մոլորակի շուրջ եւ ծանոթանալ աշխարհի ամենազարմանալի ռեստորանների հետ։ Արտասովոր, զավեշտալի, իսկ երթեմն էլ անհեթեթ աշխարհի ամենազարմանալի ռեստորանների մասին հաջորդիվ։ Պարզվում է, որ որոշ երկրներում կարելի է նաև երկնքում ճաշել։ Ավելին, մտերիմների համար կազմակերպել ամորանալի հյուրասիրություն երկնքում։
Dinner in the Sky, ռեստորանն առաջին անգամ վերանբաց կրունկով վեր է բարձրացել Բելգիայում։ Այժմ նման ծառայություն մատուցում է աշխարհի ավելի քան 15 երկրում։ Կախովի ռեստորանը մոլորակի բոլոր ծայրերում էլ գործում է նույն կանոններով։ Հաճախորդների թիվը չպետք է գերազանցի 22-ը, նրանց հետ վեր են բարձրանում սպասարկող անձնակազմից առնվազն 3 հոգի՝ 1 շեֆ խոհարար, 2 մատուցող։ Ամրագոտիներով հատուկ աթոռները շրջվում են մինչև 180 աստիճան, թույլ տալով պարկել ու նկարվել երկնքում։ Սովորաբար ճաշ երկնքում ռեստորանը բարձրանում է մինչև 50 մետր, բայց օրինակ Կուալալումպուրում և Լոնդոնում երկնային ռեստորան հարթակը կարող է բարձրանալ մինչև 100 մետր։ Մի խոսքով, ադրենալինի մեծ հոսք, անմոռանալի տպավորություններ ու համեղ ուտեստներ երկնքում։ Dinner in the Sky. Ձեզ խենդ չեն համարի, եթե նույնիսկ լողազգեստով հայտնվեք այս ռեստորանում՝ Villa Escudero։ Ֆիլիպիններ այցելած զբոսաշրջիկները որպես կանոն շտապում են սնվել այս արտասովոր ռեստորանում, որն առավել հայտնի է ջրվեժ ռեստորանանունով։ Ժամանակակից օթորակիչի փոխարեն՝ մեղմ ու խոնավ զեփյուր, ջրի հանգստացնող քչքչոց, ոտքերը մերսող զուլալ ջուր և գեղեցիկ բնություն։ Այս ամենի հետ եղեգից պատրաստված ավելի քան 25 սեղան և հարուստ մենյու առողջ սննդատեսակներով։ Հետաքրքրական է, որ 1929 թվականին այստեղ ոմն արդյունաբերող ամբարտակ է կառուցել կոկոսի պլանտացիաներ ջուր մատակարարելու նպատակով։ Տարիներ անց ծնվել է գաղափարը հենց այս գեղատեսի միջավայրում ջրվեժին հանդիպակաց ստեղծել բացօթյա ռեստորան։ Աշխարհի ամենավնասակար ռեստորանում զարմանալիորեն այցելուների պակաս չի լինում։ Անունն արդեն իսկ հուշում է և զգուշացնում՝ սրտի կաթված գրիլ, Heart Attack Grill։ Գործում է 2005 թվականից ԱՄՆ-ի Դալաս քաղաքում։ Ռեստորանի տերը դիետոլոգ, ֆիտնեսի մասնագետ Ջոն Բաքոն է, ով առողջ ապրելակերպ քարոզելու երկար ջանքերից հետո հասկացավ, որ շատակեր ու գեր ամերիկացիներին պետք է վնասակար, բայց համեղ սնունդ, համեմված դառը երգիծանքով։ Այստեղ մատուցողուհիները կրում են բուժքրոջ համազգեստ, այցելուներին վերաբերվում որպես հիվանդների։ Մինչ սեղան զբաղեցնելը նրանց ստիպում են հագնել հիվանդազգեստ, շատակերներին նույնիսկ անվճար տրամադրում են հաշմանդամի սայլակներ։ Ավելի քան 160 կիլոգրամ կշիռ ունեցող հաճախորդներին անվճար սնունդ են տրամադրում։ Դեռ մի բան էլ, պատժի չարվածներ հասցնում պատվիրած ուտեստն ամբողջությամբ չճաշակած այցելուին։ Եվ այս արտասովոր կանոնները զուտ նրա համար են, որպեսզի մարդիկ սթափվեն ու չմոռանան համեղ, բայց և անառողջ սննդի վտանգի մասին։ Սակայն, իզուր, լինում են նույնիսկ դեպքեր, երբ հաճախորդը շնչասպառ է լինում կամ սրտին օպայով ռեստորանից հայտնվում շտապօգնության մեքենայում։ Պատկերացրեք միայն, ռեստորանում տրամադրվող հսկա համբուրգերները հիմնականում կշռում են մոտ 1 կիլոգրամ, ունեն մինչև 8000 կիլոկալորիա։ Աշկերուտ ձկների ինտերակցիայամբ Մալդիվյան կղզիների ամենաարտասովոր ռեստորանը գտնվում է 5 մետր խորության վրա։ Իթա, թարգմանաբար, Մարգարիտ կոչվող ռեստորանում սիրելիի հետ ճաշել ցանկանում են շատերը, տեղաբնակ թե զբոսաշրջիկ, այդ իսկ պատճառով սովորաբար գրանցվում են նախապես։ Հետաքրքիր է, որ այցելուներն ավելի շատ լուսանկարվում են ու հիանում ջրաշխարհի արտասովոր տեսարաններով, քան սնվում։ Իթա ստորջրյա ռեստորանը գործում է 2005-ից, նախատեսված է 20 տարվա շահագործման համար։ Ռեստորանը ջրի տակ կառուցելու համար ծախսվել է $5 միլիոն, 9 մետր բարձրություն և 5 մետր լայնություն ունեցող Իթայում կարող է միաժամանակ սնվել 14 հոգի։ Մինչև 12 տարեկան երեխաների մուտքն արգելված է, 1 անձի ճաշի դիմաց գանձվում է միջինը $250։ Երբ կերակուրն ինքն իրեն է մոտենում հասցեատիրոջը, ռեստորան Ռոգոս։ Աբուդաբի Ես Մոլում է գտնվում աշխարհի ամենազարմանալի ռեստորաններից մեկը։ Մատուցողների փոխարեն աշխատում են սննդի առաքման ավտոմատ հոսքագծերը։ Ռեստորանի սեղաններն ու խոհանոցը միմյանց հետ կապված են շարժական սահուղիներով։ Ուտեստներն ու ըմպելիքներն անաղմուկ ու անվնաս ճամփորդում են հոսքագծի ոլորաններով ու թեքահարթակներով և ժամանում անմիջապես այցելուների սեղաններին։ Վերջիններս էլ ուտեստը ընտրում են պլանշետով։ Նմանատիպ ռոլեր քոստեր ռեստորան առաջին անգամ բացվել է գերմանական Նյուրնբերգ քաղաքում 2007 թվականին։ Աբուդաբի ռեստորանն աշխարհում երկրորդն է։
այսպիսի ինքնատիպ ռեստորաններ։ Քիչ էր մնացել, որ մեր ռեստորաններին հասնեին Սուրեն ջան, բայց էլի վատ չէր, օրիգինալ։ Գիտեմ, շատ օրիգինալ բաներ տեսանք, բայց միևնույնը, ամենահամեղը պատրաստում եմ մայրիկը եւ սիրելի կինը։ Այո, պրես, չեմ կարող չհամաձայնել, իսկ այս պահին մենք հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Եվ այսպես Բողնաշարի եւ Վահնաձև գեղձի հետազոտությունը մինչեւ 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է միանգամայն անվճար։ Իսկ համակարգչային ստուգումը 4D սոնոգրաֆիան, սրտի էխոկարդիոգրաման, ոսկրերի խտության ստուգումը կատարվում են զեղչված գներով։ Դելտա Կլինիկ, զանգարեք 500-560 և ստացեք որակյալ բուժում։ Հետազոտության արդյունքում պարզվել է, որ ընկճախտի հաղթահարման համար շատ կանանց բավական է միայն երջանիկ ամուսնությունը, որն օգնում է նաև խուսափել ճնշման խնդիրներից ու սրտի հետ կապված հիվանդություններից։ Շտապեք նշանվել ամուսնանալ և երջանիկ կլինեք, միայն թե գտեք ճիշտ կողակցի։ Այո։ Բացի այդ, հետազոտողները վստահեցնում են, որ զուգընկերոջն իսկապես սիրող մարդկանց մեծ ամասնությունը անծանոթ են ավելորդ քաշի ու ճարպակալման խնդիրներից։ Իհարկե, սերը ճարպեր է բուժում, չէ՞։ Ինձ թվում է, այո, ինչու ոչ, օգնում է։ Նորնի հարելու դիետա սիրահարվել։ Կալորիաներ ուտել։ Իսկ ԱՄՆ-ի մի խումբ գիտնականներ պարզել են, որ աշխատանքային օրերին վաղ արթնացող և դրա փոխարեն հանգստյան օրերին երկար քնող մարդկանց մոտ կարող է մեծանալ շաքարախտի, ճարպակալման ու սրտանոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը, այնպես որ արթնացեք վաղ, եթե նույնիսկ շաբաթ և կիրակի է։ Իհարկե, հետազոտողները երկար ժամանակ հետևել են 30-ից 54 տարեկան 500 կանաց և տղամարդկանց առողջությանը և կյանքի ռիթմին։ Պարզվել է, որ մասնակիցների 85%-ը հանգստյան օրերին ավելի երկար է քնում, քան աշխատանքային օրերին ու ավելի ուշ է պարկում քնելու։ Այլ կերպ ասած, նրանք շաբաթվա ընթացքում կուտակված քնի պակասը հանգստյան օրերին են լրացնում, Անահիտ։ Այն մարդիկ, որոնց հանգստյան օրերի ռեժիմը տարբերվում էր աշխատանքային օրերի ռեժիմից, ավելի շատ առողջական խնդիրներ են ունեցել, քան փորձի մյուս մասնակիցները։ Հետևությունները իհարկե թողնում ենք ձեզ, բայց ամեն դեպքում պետք չէ էլի հանգստի հաշվին, այո, առողջություն կորցնել։ Առողջության թեման շարունակում է օրվա դեղատոմս Էջը։ Գնացինք։ Բարի լույս, պարզվում է ըմպանի ավշային օղակի բորբոքային հիվանդությունները, որը մեզ մոտ առավել տարածված է որպես անգինաներ, քիթ կոկորտ ականջի բոլոր հիվանդությունների մեջ առաջատար տեղ են գրավում։ Ինչու ենք մենք այս հիվանդությամբ այդքան հաճախ հիվանդանում և ինչ է պետք անել, պարզենք Իզաբելա Մղդեսյանի հետ։ Բարև ձեզ։ Նախ հասկանանք, անգինան իրականում ինչ հիվանդություն է, արդյոք այն այնքան բարդ է, որքան ներկայացնում են բժիշկները սովորաբար։ Այո, դա բավական բարդ հիվանդություն է, դա նշագեղձերի բորբոքումն է, որը կարող է առաջացնել բետա հեմոլիզիկ ստրեպտակոկը 90% հավանականությամբ, և մնացած տոկոսները պատկանում են վիրուսների, սնկերի և այլ բակտերիաների։ Ինչն է պատճառ դառնում այս հիվանդությամբ վարակվելու, ինչու ենք մենք հաճախակի հիվանդանում։ Հիմնականում երեխաներն են ավելի հաճախ հիվանդանում, 4 տարեկանից բարձր, մինչև 14 տարեկան։ Մեծահասակները ավելի քիչ են հիվանդանում և միջին հասակում ավելի հաճախ։ Եթե չլինեն նշիկները, չի լինի նաև անգինը։ Նշիկները կատարում են պաշտպանողական դեր, նշիկները հեռացնելուց հետո ևս հնարավոր է հիվանդանալ անգինային։ Ինչպես է արտահայտվում առաջին նշանները, որ մենք հասկանանք, որ մեզ մոտ հենց անգինն է և ոչ թե հարվող կամ չգիտեմ, գրիպ, ոնց կոչում են։ Առաջին նախանշաններն են դա ընդհանուր թուլությունը, կոկորդում ցավ, քրտնարտադրությունը, գլխացավ կարող է լինել, ջերմության բարձրացում կարող է լինել։ Եվ նույն հարվողի ախտանշանները։ Այո, շատ նման են։ Ինչ է պետք անել ու ինչ հետևանքների կարող է բերել պարբերաբար կրկնվելը։ Ուրեմն անգինան, երբ որ կրկնվում է տարին 2-3 անգամ, դա բավական վտանգավոր երևույթ է, որովհետև հաճախակի բորբոքումը, այդ բետահեմոլիզիկ ստրեպտակոկը, դա բավականին վտանգավոր մանր է, որովհետև ախտահարում է սիրտը և երիկամները։
Ինչ է պետք անել, որպեսզի հաջորդ անգամները չհիվանդանան ու առհասարակ երբ հիվանդացել են, կարակ բուժվենք։ Այո, երբ որ հիվանդացել եք, իհարկե պետք է դիմել բժշկի։ Բժիշկը նշանակում է դեղահաբեր, հիմնական դա անտիբիոտիկ է, պենիցիլինային շարքի և պարտադիր ողողումներ։ Այդ երկու պրոցեսները պարտադիր են։ Երբ որ լինում է հանգիստ շրջան, այսինքն երեխան հիվանդ չէ, կատարում են կոփումներ երեխաների, որպեսզի հետագայում չհիվանդանա։ Ու կան ֆիզիոպրոցեդուրաներ, կան շատ օգտակար է հաճախել լողի և սննդակարգը, ճիշտ ձևով, ճիշտ ապրելակերպը, ճիշտ սննդակարգը, դրանք բոլորը նպաստում են նրան, որպեսզի հաճախ չհիվանդանա։ Շնորհակալություն, հետևեք մեր խորհուրդներին, նաև տեղատոմսերին, մենք քիչ անց կրկինքը միանանք։ Ուսումնասիրության ընթացքում պարզվել է, որ կնոջ հարդարանքի պարագաների թվում տղամարդկանց համար ամենաանհասկանալի, անպետք ու անտանելի բանը արհեստական թարթիչներն են։ Այո, իհարկե, համաձայն եմ։ Տղամարդկանց ամենաչսիրած կոսմետիկ միջոցների ցանկում երկրորդ հորիզոնականը զբաղեցում է վառ գույնի շրթներկը, թե պետք անեք դրանք օգտագործում են մեծամասամբ նրանց ուշադրությունը գրավելու համար։ Իհարկե, ինչ անում ենք, տղամարդկանց համար ենք անում։ Երրորդ հորիզոնականում աչքերը մատիտով ընդգծելու սովորությունն է, չորրորդ տեղում էլ շրթունքների, իսկ հինգերորդում հոնքերի եզրագծումն է մատիտով։ Տղամարդկանց նյարդայնացնում են նաև իհարկե վառ կապույտ ստվերաներկը և հաստ շերտով թարթիչաներկը։ Իսկ թե տղամարդիկ չեն էլ նկատում, մենք ինչ ենք, ընդհանուր տեսքից են հասկանում, թե էլ ինչը կարող են նյարդայնացնել համատեղ կյանքում կամ գործընկերային հարաբերություններում, կօգնի պարզել մեր կին տղամարդ էջը։ Գնացինք։ Առաջին ժամադրությունը երբեմն կարող է դառնալ նաև վերջինը։ Բայց երբեմն այդ առաջինն էլ կարող է չլինել, երբ 15 րոպեն դառնում է 1 ժամ 15 րոպե։ Թափթփել ամեն ինչ ու ամեն տեղ տղամարդկանց բնորոշ ու կանանց նյարդայնացնող երկտապատը բազմոցի թիակին է, ատամի խոզանակը սեղանի վրա, իսկ գուլպան, ինչպես միշտ, բազկաթոռի տակ խնամքով դրված։ Եվ այս հարցում տղամարդիկ որպես կանոն անուղելի են։ Իսկ կանայք անուղելի են, երբ ձեռքին կա հեռախոս, իսկ հեռախոսի հակառակ կողմում ընկերուհին է։ Ինչն է նյարդայնացնում տղամարդկանց կանանց մեջ։ Եվ ինչն է նյարդայնացնում կնոջը, երբ կողքին կա տղամարդ։ Իդեպ, կանայք տղամարդկանց ու տղամարդիկ կանանց հիմնականում սկսում են նյարդայնացնել, երբ արդեն ամուսնացած են, երբ միասին կիսում են ոչ այնքան ռոմանտիկ երեկոները, այլ ընդհանուր կենցաղը, անկողինն ու խոհանոցը։ Սկսում են նկատել, երբ որ իրենց սիրո անկյունից մուտք է գործում կենցաղը։ Սա շատ բնական և շատ պարզ երևույթ է։ Ինչ են հոգեբանները ընդհանրապես գտնում, որ ամուսնության առաջին մեկ տարին համարվում է ճգնաժամային և հիմնականում բաժանությունների մեծ մասը տեղի ունենում հենց ամուսնության առաջին տարում։ Իրենք սովորում են տեսնել ոչ միայն իրար առավելությունները, որը իրենք փորձում են ցույց տալ, հա, այդ հանդիպելու ժամանակ, սիրահարված ժամանակ, այլ սկսում են բացահայտվել նրանց թերի կողմերը, թափթփվածությունը, անուշադրություն, այսինքն զույգերը ավելի քիչ են սկսում ջանք գործադրել իրար դուր գալու համար։ Այնպես որ մեկ-մեկ ու նյարդայնացնելը չի նշանակում, որ պակասել է սերը, բայց որ ինչ-որ բանի պակաս կա, դա հաստատ։ Միայն ազնազողությամբ և կոմպրոմիսով մենք կարող ենք գալ երջանկության։ Դրանից հետո գուլպան կլինի մահճակալի տակ, մազերը կլինի սանրված, թե չէ, մեկ է մնում իր սիրելին։ Տեսեք այն զույգերը, որ իրար հետ ապրում են երկար տարիներ, ծերանում են իրար հետ, իսկական երջանկությունը իմ կարծիքով դա է։ Երբ որ տեսնում ես 80 տարեկան տատիկ պապիկ, երկուսը ձեռքը բռնած, փողոցում քայլում են, մեկ-մեկ էլ համբուրվում են, ի՞նչ ենք մենք հասկանում կյանքից, իրանք են հասկացել այդ կյանքից։ Գուլպայից մինչև բարձր խոսել, չլողանալուց մինչև տղամարդիկ նյարդայնացնում են, երբ… Բայց կան բաներ, որ նյարդայնացրել են։ Ժամանակին, հիմա չեն կարող։ Այդ տղամարդիկ
մեծ ամասամբ թողնում են ամեն ինչ հայկանաց։ Շատ նյարդայնացնում ասը այն խտրականություն դնել, օրինակ, երբ որ ասում են, ո դու աղջիկ ես, ու ես ինչ բանը չես կարողանել, կանայք ես ինչ բանը վատ են անում, կանայք ես ինչ բանը չեն կարողանել։ Շատ դեպքերում անլուրջ են մոտիկանում ինչ-որ հարցերի, որ պետք էր ավելի խորը դիտարկել կամ… Նա ուղղակի իր բնավորությամբ մտնում էր ամեն մի փոքր բաների մեջ կանանց վերաբերվող սկզբից։ Բայց հետո արդեն նորմալացավ, ու արդեն իմ գործերի մեջ չէ խառնվում։ Թիթիզություն։ Անփույթ են շատ, ամեն ինչի նկատմամբ եմ, խնայող չեն։ Կոպտությունը հայ տղամարդկանց մեջ էլ շատ է։ Տղամարդիկ եւի մի քիչ պատասխանատու չեն, ավելի շատ կանայք են պատասխանատու։ Տղամարդկանց մեջ կանանց շատ հաճախ նյարդայնացնում է անուշադրությունը, այ հուզականության բացակայությունը, ասում են տղամարդիկ սառնասիրտ են, չեն հիշում տարեթվերը, չէ՞, այդ կարևոր հիշարժան օրերը, տղամարդիկ շատ սառն են, շատ ավելի դժվար են ցույց տալիս իրենց հույզերը, իրենց սերը, իրենց էմոցիաները, բայց դա տղամարդու տեսակն է։ Կանանց դեպքում եւս առիթները քիչ չեն, բայց արի ուտես, որ մեր տղամարդիկ այդ առիթների մասին գերադասեցին լրել։ Կանանց մեջ ինչն են նյարդայնացնում, ինքան բարդ հարց եք տալի։ Մեծ ամասամբ կանայք ինչ են նյարդայնացնում, ինձ գրավում են։ Չի երբ։ Ես չեմ սիրում պրոստը բողոքել աղջիկներին։ Այդ լռության ու մեծահոգության հետևում թաքնված առիթներն ի ցույց անեցին հոգեբանական վերլուծությունները։ Այսպիսով տղամարդկանց կանանց մեջ նյարդայնացնում է չափազանց կպչունությունը կանացի, չափազանց գերհուզականությունը, որը տղամարդու նյարդայնացնում է, շատախոսությունը, ինչու՞ չէ, նույնպես տղամարդկանց շատ նյարդայնացնում է։ Ինձ ընդհանրապես եւ կանանց տղամարդկանց մեջ ամենաշատը նյարդայնացնում է հիգիենայի պակաս։ Մարդ չի կարող առանց ձեռքերը լվանալու, ատամները լվանալու տնից դուրս գալ իմ խորը համուզմամբ, բայց կյանքը ցույց է տալիս, որ դա հնարավոր է։ Երբ որ հիվանդը գալիս է բժշկի մոտ եւ առաջ տենց չէր, սպիտակեղենը պետք է նոր լիներ, առնվազն մաքուր լիներ, իսկ հիմա իրենց թույլ են տալի առանց լվացվելու գալ բժշկի մոտ, իմանալով, որ պետք է մերկանա եւ ստուգումը պահանջելու է դա։ Դա ինձ շատ-շատ զայրացնում է, վրդովեցնում է։ Սրանք առաջատար պատճառներն են, բայց ոչ բոլորը, առհասարակ վերջին շրջանում կին թե տղամարդ նյարդային մարդիկ ավելի շատացել են, ու այստեղ պատճառը հակառակ սեռը չէ։ Ինչքան շատ մենք ցիվիլիզացիայի զարգացում ենք նկատում, խոսում քննարկում դրա մասին, ապա անխուսափելի պետք է խոսենք, որ ավելանում են այդ մարմնահոգեբանական հիվանդությունները։ Առաջի պատճառը իհարկե լինելու է, որ չենք հասցնում օրվա հետ։ Մարդ մի օրվա մեջ ստանում է այնքան ինֆորմացիա, ինչը միջնադարյան մարդ ստացել է ամբողջ կյանքում։ Եվ այդ ինֆորմացիան պետք է հասցնենք մենք տեսնել, վերամշակել, չենք հասցնում, ֆիզիկապես չենք հասցնում։ Երկրորդը, ինչքան լավ ենք ապրում, այնքան ավելի շատ ուզում ենք լավացնենք մեր սոցիալական պայմանները։ Եվ էլի կոնֆլիկտ է առաջանում, որովհետև լավին վերջ չի երևում, ու դրա համար մշտական դժգոհություն։ Այդ բացասական էմոցիաները հետո պատճառ են դառնում, որ պատճառ փնտրենք նյարդայնանալու։ Իդեպ մեր մասնագետները միակ կարծիք են։ Մենք ավելի շատ ենք սկսել նյարդայնանալ, որովհետև ավելի քիչ ենք սկսել խոսել։ Խոսելը ոչ թե ամեն ինչից, այլ կոնկրետ ինչից։ Կանանց գլխավոր խնդիրը, ես վստահ եմ, ոչ մի անգամ չեն խոստովանում իրականում ինչ են իրենք ուզում։ Կանայք շատ ավելի հաճախ նյարդայնանում են նրանից, որ տղամարդիկ իրենց չեն լսում եւ չեն հասկանում այն ուղերձը, որ իրենք փորձում են հղել տղամարդկանց անուղակի կերպով։ Իսկ տղամարդկանց խնդիրը այն է, որ նրանք սովոր են այդ ուղերձներ ուղղակիորեն լսել եւ ընկալել։ Այսինքն տղամարդկանց մոտ չկան զարթուղի ճանապարհներ, իրենք ամեն ինչ հասկանում են ուղղակիորեն։ Ասում է, երեխաներս առողջ լինեն, ընտանիքս լավ լինի, ծնողներս չգիտեմ ինչ, բայց ճշմարտությունը ինքը ինչ է ուզում իր համար, ոչ մի անգամ չի բարձրաձայնվում։ Կինը շատ ավելի հուզական է, էմոցիոնալ է, իրեն ամեն ինչ պետք է հենց հիմա, այս պահին, այս վարկյանին, իր պահանջմունքների բավարարումը։ Տղամարդիկ ավելի սթափ են, ավելի տրամաբանական են նրանց մտածողությունը, տեսակետները եւ ավելի քիչ հուզական են։ Եվ շատ հաճախ այս անհավասարակշռությունը կին ու տղամարդ փոխհարաբերություններում ծնվում է հենց այդ տարբերությունից եւ իրար չհասկանալու ու չլսելու միտումից։ Այնպես որ այս մասին մտածել է պետք։ Ի վերջո,
իսկական սերը պահանջում է ազնազորություն, իսկ Երջանիկ ընտանիքը կոմպրոմիս։ Երբ սկսում եք նյարդայնանալ, հիշեք, դուք ևս հաճախ նյարդայնացնում եք։ Ու առանց այդ մեծ ու փոքր նյարդայնությունների կյանքը գուցե մի փոքր միապաղ լիներ։ Շարունակում եք բողոքել ու նյարդայնանալ, ուրեմն որոշեք, Երջանիկ եք ուզում լինել, թե ճիշտ։ Չէ, որ միշտ չէ ես, ճիշտը երջանկություն է բերում։ Ուղղակի պետք է ընդունենք ու խոս տվանենք։ Կանանց մեջ պետք է միայն գեղեցկություն տեսնես։ Արևորը օրինակ լինեն գեղեցիկ և հաճելի։ Մեր հայ տղաները շատ լավն են։ Շատ եմ սիրում հայ տղամարդու հենց հայ տեսակը։ Այդ իրանց կերպարը, ուժեղ, առույգ։ Իրենք իրենց բոլոր թերություններով հանդերձ շատ լավ։ Այդ տղամարդը չունի ոչ մի թերություն, իսկ դարերից եկած ճշմարտությունը մեկն է, կինը սիրում է ականջներով, տղամարդը ստամոքսով։ Բայց երկուսի համար էլ գովաստը մնում է գովաստ։ Շարունակում ենք եթերը եւ ասենք, որ ի ուրախություն բոլոր կինոսերների ու ոչ միայն ավելի քան 10 օրը, ինչ որ օգայդ գեղարվեստական ֆիլմը ցուցադրվում է մեր մայրաքաղաքի բոլոր կինոթատրոններում, իսկ վաղվանից դեկտեմբերի 3-ին որոգայթը հասանելի կլինի նաեւ Գյումրիի հանդիսատեսին։ Պրեմիերան տեղի կունենա Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում, տոմսերն արդեն վաճառվում են, իսկ դեկտեմբերի 4-ից ցուցադրությունները կլինեն նաեւ Գյումրիի Հոկտեմբեր կինոթատրոնում։ Այո, բաց մի թողեք հետաքրքիր, դինամիկ եւ դրամատիկ կինո վայելելու առիթը Որոգայթի, այո, մասին այսօր ավելի մանրամասն ենք խոսելու։ Մեր հյուրի հետ, եթե դեռ չեք դիտել Որոգայթը, ապա շտապեք կինոթատրոններ, իսկ մենք հիմա մանրամասների եւ արձագանքների մասին կխոսենք մեր հյուրի հետ, ով բոլորին հայտնի սիրված դերասան, վաստակավոր արտիստ Բորիս Պեպանյանն է։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է դրամատրությունը։ Լավ, շնորհակալ եմ։ Վաղ առավոտյան հեշտ արթնացել եկել եք մեզ մոտ, մենք շատ ուրախ ենք ձեզ տեսնել տաղավարում, հետաքրքիր է ինչպիսին էր ձեր արձագանքը ֆիլմը դիտելուց հետո։ Ֆիլմը դիտելուց հետո դա մի խոսքով չի կարելի ասել։ Արձագանքը շատ ինձ հետ տիկինս էր նաև և ինձ ուրախացրեց, և նաև նրան, նա հուզվում էր, նա արդյունքներ էր ունենում, բան, նաև մի աչքի տակով, և դա ինձ զգացի, որ չէ, ֆիլմը ստացվել է, և շատ լավ է ստացվել, պրոֆեսիոնալ մակարդակի է ասել ֆիլմը, նա հուզում եմ շնորհակալություն հայտնել շատ շանթ հեռուստաընկերությանը, որ ինձ հրավիրեցին այդ ֆիլմում մասնակցել, սա մեր բոլորիս աջակցությունն է։ Իսկ դուք արձագանքներ լսել եք։ Իհարկե լսել եմ։ Տարբեր կարծիքներ կան, ինչքան մարդ, այնքան կարծիք։ Մարդկա հիացմունքի խոսքեր, ասում ասում ոչ, իր մարդ ասում է, ես չեմ հավանում, այն չեմ, դա մարդկային բնավորությունը եւ մարդկային ամեն մեկն իր կարծիքն ունի։ Եթե խոսենք կերպարից, ձեզ հեռուստադիտողը, հանդիսատեսը շատ սովոր է տեսնել կոմիկական, կոմեդիայի հետաքրքիր կերպարներով եւ այստեղ շատ լուրջ դրամատիկ դեր։ Ինչպես վերաբերվեցիք դերին, ինչքանով էր ձեզ հարազատ այս դերը։ Նախ ասեմ, որ ես կոմիկ դերասան չեմ, ես դրամատիկ դերասան եմ, իմ կրթությունս դրամայի բաժինն է։ Պարզապես, չգիտես ինչու, մեր կինոռեժիսորների մոտ այնպիսի տպավորություն է, եթե կոմեդիայի թատրոնում է խաղում, վերջացան, նա չի կարող դրամատիկ դերեր խաղալ, ծիծաղելի է, բայց փաստ է։ Բայց պրոֆեսիոնալ ռեժիսորները կարողանում են։ Այո, պրոֆեսիոնալները միանգամից են հասկանում, բայց պրոֆեսիոնալները մատների վրա կարելի է հավաքել, դե բոլորն էլ հիմա իրենց Տարանտինոներ են, այո, Ֆելինիներ, Տարանտինոներ, շատացել են ազգի մեջ։ Ինչքան ասես կա, բայց կան նրանց մեջ այո, մեր ֆիլմի ռեժիսորը, որը ինձ հիացրեց ուղղակի մտածելակերպով, նրա դատողությունով, կոմպոզիցիոն կառուցված, ինչպես էր դնում ֆիլմի, ինչպես էր աշխատում դերասան, երիտասարդ ու այդքան բան գիտեր։ Իսկ ինչպես էիք վերաբերվում աշխատել երիտասարդի հետ, հա, որովհետև շատ մեծ դերասաններ տարիքային նկատի ունեն, իսկ փոքր թերագնահատում են երիտասարդները։ Հակառակ, ես ինձ ուսանողի տեղ է, ինձ ուսանող է ես զգում ես։ Ասում եմ, ինչ չէր ես, ո՞ն, ինչու ասի մե, օյակապ է, հա, կարևորն այն է, որ դու խելացի լինի, ես բռնես իր ասածը, ինչ ես ուզում, ինչ է ուզում քեզանից։ Եվ ես իր խորին շնորհակալություն եմ այդ այդ երիտասարդ ռեժիսորին, Ռոման Մուշևյան, Մուշևյանը, եւ շատ հիացրեց ինձ նաեւ օպերատորը, Սուրենը, արտակարգ աշխատանք կատարեց նա։ Չգիտեմ, ինձ ֆիլմը շատ դուր եկավ եւ խորհուրդ կտամ մեր հայ հանդիսատեսին, կինոսիրողներին հաճախեն եւ տեսնեն, որ առաջընթաց գնում է
հայ կինոյի ասպարեզում։ Չէ՞ որ մենք ասում ենք, դե սերիալները զվանի վրա, ամեն ինչը կամաց-կամաց է ստեղել, եւ վերջապես հիմա նորմալ մի լավ ֆիլմ է գնում էկրանների վրա, եւ դա ինձ ուրախացնում է, եւ լավ դերասանական խումբ էր հավաքված։ Իսկ ինչը ձեզ դուր չեկավ ֆիլմում, որովհետեւ հնարավոր չէ որ ամեն ինչ դուր գա։ Ինչ որ բան պիտի ձեզ դուր չգար։ Չէ։ Կամ թեկուս պրոցեսի ընթացքում, ինչ որ բան թերի էր, ինչ թերի։ Դե իմ դերը այնքան քիչ փոքրիկ էր, որ ես այդքան շփում չունեցա, այդքան բան, որ ասեմ, այս դուր չեկա, պրոցեսն ինձ շատ դուր եկավ, շատ դուր եկավ ինձ աշխատանքի պրոցեսը, ու ես ցանկանայի, որ հետագայում ռեժիսորները երբ որ ինձ հրավիրում են, չտեսնեն, չնկատի չունենան, որ ես կոմեդիայի արտիստ եմ, ես դրամայի, ու ինձ դերը շատ հետաքրքրեց սցենարը, երբ որ կարդացի, ասում եմ, օ, կարելի է ինչ որ բան անել, ինչ որ բան կարելի է սարքել, ինչ որ բան կարելի է ասել։ Մի խոսքով, որ ասեմ, ինչ որ բան դուր չեկավ, չի ասի, գիտեք։ Որպես դերասան հոգեհարազատ էր դրամատիկները, ու ավելի շատ ուզենք իրար խաղը։ Այո, ու մնացիք ասցիք թուլա խաղում։ Չգիտեք ինչ, դա իմ անձնական կարծիքն է, կարող է մեկին հավանեմ, մեկին չհավանեմ, բայց ես էկրանից ոչ մի ասեմ, ով դուր եկա, մեկին էլ ես չեմ դուր գալիս, ինչպես։ Այսօր երիտասարդ դերասաններին ինչպես կգնահատեք։ Գիտեք, ուրախ եմ, որ վերջապես մենք եկեք համոզվենք եւ հաստատենք, որ իսկապես տաղանդավոր երիտասարդներ ունենք։ Այս սերունդը շատ տաղանդավոր է։ Գիտեք ինչ, ամեն մի ժամանակ իր արտիստներն է վերում, չէ՞, ամեն մի ժամանակահատված, ժողովրդի սիրելին սա է, նա է։ Հիմա երիտասարդներ կան, որոնց վիացնում են։ Իսկ կան անհատականություններ երիտասարդներ մեջ, այսինքն անուններ, չէ՞։ Օրինակ, կար ժամանակ ամեն ամիսը մեկ մի անուն այսպես հայտնվում էր իրոք անուն, իսկ այսօր այսօր քիչ են, ի՞նչն է պատճառը։ Պայմանները դեռ երիտասարդները նկատի ունեն։ Դե գիտեք ինչ, չի ասի պայմանները։ Դե չէ, տաղանդավորը պիտի երևա, ինչպես կարելի է, եթե տաղանդավորը, եթե մի ֆիլմում կամ սերիալում նկարում է արդեն իրեն աստղ է զգում, դա արդեն ծիծաղելի է, որովհետև վերջի վերջով ամեն ինչ մաղվում է, չէ, այդ մեծ քարերն են մնում, այնպես որ խորհուրդ կտամ երիտասարդներին, ավելի, ինչպես ասեմ, համեստ լինեն։ Ակտիվ լինեն ավելի լավ։ Բայց որ շնորհալի է երիտասարդներ կան դրանում խոսք չկա, թե մեր թատրոնում, թե կինոներում եմ տեսնում, շատ տաղանդավոր երիտասարդություն է գալիս եւ փառք ու պատիվ, որ նրանք հույս ունենք, որ հետագայում մեզնից հետո կշարունակեն ավանդույթները մեր թե թատրոնի, թե կինոյի։ Այ երբ տարիներ շարունակ թատրոնում խաղում եք, գեղարվեստական ֆիլմեր շատ քիչ կան այսօր մեր օրերում եւ նոր-նոր են քայլեր անում։ Բարդություններ չի ցակում կադրի առաջ, որովհետեւ թատրոնը այլ բան է պահանջում կինոն այդ։ Չէ, չէ, բոլորովին, բոլորովին։ Երբեմն ռեժիսորը կարող է ասել մի քիչ թատերային է։ Ահա։ Այդպեսի բան լինում է միշտ։ Դա անկախ քեզանից է, որովհետև դու թատրոնի արտիստ ես, անթատ խաղում ես, էկրանում քիչ ես երևում ու գուցե ձայնի որակը կամ ինչ-որ բան ավելի թատերային է դառնում, փո միանգամից խելացի ռեժիսորը ստոպ է տալիս եւ ասում է այսպես, շնորհակալ եմ։ Ես միշտ ասում եմ ինձ ուղեք շուտ։ Ո՞տես չգիտեմ ինչ կարող, ես չեմ տեսնում ինչ եմ անում։ Այո, կոֆիտացիա։ Պետք է ինքը շուտ ինձ կանեցնի։ Իսկ բանը չի ասի, դժվարություն երբեք չի եղել էկրանին։ Ես հիշում եմ, երբ որ 70-ականների Լեն ֆիլմում էի նկարվում, Ռապոպորտի մոտ, Վան Լյանկովսկու հետ։ Ահա։ Այնտեղ առաջի երիտասարդ էի, այնտեղ վախ եղավ ինձ, մոտ նոր էի սկսում նկարանվել, բայց հետո արդեն սովորական դարձավ, որտեղ ես հերոստատեսության աղագին մեծ հաղորդումներ եմ բարել հա մեկով աղագին, արդեն դա ինձ համար դարձավ շատ սովորական։ Ես օրինակ երբ որ ֆիլմը դիտում էի, իմ փոքրիկ մասնակցությունը կար, ես մեծ ցանկություն առաջացավ մոտս հովիկի կերպար անձամբ մարմնավորելու։ Աստծո։ Ձեզ մոտ չկար ցանկություն որևից այլ կերպար մարմնավորելու։ Որևէ Դե ես կարող եմ ասեմ, մեկը վիրավորվի։ Չենք վիրավորվի, ասեք։ Չի վիրավորվի։ Չի ցանկանա, չէ։ Չէ, դա իմ թողի մեջ մնա։ Ես ցանկություն ունեմ, չէ, միայն հովիկը չէ, չկարծեք թե հովիկի կերպարն է, չէ։ Այսօր մեզ դիտում են բազմաթիվ հեռուստատեսողներ, ովքեր գուցե դեռ չեն դիտել ֆիլմը, ինչու պիտի դիտեմ Որոգայթը։ Որոգայթը թող անպայման դիտեն մարդիկ, որովհետև այնտեղ այդ հոգեբանական բախումներ, այդ անցումներ, այդ մարդկային հարաբերություններ, մարդիկ ահագին բան կարին, որ վերջի վերջո բարին է հաղթում մեր կյանքում, ինչպես միշտ ասում ենք, չար այն հարին բարին է միշտ հաղթում, եւ մարդկային գծեր շատ կան այնտեղ, այդ թե մոր կերպարը լինի, թե երիտասարդ հովիկը լինի, թե շատ հոգեհարազատ թե բաներ կան մեր ազգին բնորոշ, եւ դա ինձ ուրախացնում է։ Սցենարիստը բրավո, լավ սցենարիստ է, չեմ ճանաչում, բայց շատ ես կարծացել եմ, շատ լավ սցենարիստ է դու։ Իդեպ ֆիլմի ավարտը շատ դեպքերում մարդիկ ասել են, որ կարծես թե շարունակություն պիտի ունենա եւ ոչ վերջ։ Ինձ են ասել դրա մասին։
Եվ մենք գիտենք, որ լինելու է, ամեն դեպքում սպասում են շարունակությունը։ Ես չկամ, ինձ պայթացրին մեքենայի Ինչ, այսինքն, ինչ բացվեց ֆիլմից հետո ձեզ համար, այսինքն, ինչ կարել էր հետո նկարել, այդ ֆիլմից հետո, որովհետև դա եղավ պլանկա, իսկ մենք միշտ ձգտում ենք ավելին, ինչ կարելի անել դրանից հետո, ինչի մասին կարել, ձեր կարծիքը, գիտեք, ես շատ հավանում եմ գուցե ծիծաղելի թվաբան, բայց այդ մելոդրամատիկ ֆիլմեր եմ սիրում, բայց երբ որ կյանքից է վերցված, այլ ոչ թե հնարած բաներ, ինչ-որ հետաքրքիր, որովհետև մեր շրջապատը, մեր շուրջը այնքան թեմաներ կան բնորոշ մեր ազգին, շատ մեծ թեմաներ կան, նայում ես բրազիլացիներին, մեքսիկացիներին, աստված եմ, ու ժողովուրդը նայում է, որովհետև շատ կյանքային բաներ են, ճիշտ է, այնտեղ դերը չխոսենք գույների մասին, դերասանների խաղի մասին եւ այլն, դա իրենց բնորոշ բանն է, ինչպես ընդգակած իրենց ազգային, բայց որ թեմաները վերցված են կյանքից, այդ դա ինձ ավելի շատ հետաքրքրում, կյանքից վերցրած թեմաներ, ինչքան բաներ, դեպքեր են պատահում Հայաստանում, երիտասարդ հայր և որդի բախումը, ընտանեկան բախումները, հեռանալը երկրից, վերադառնալը, մի խոսքով մեծ խնդիրներ կան, շատ որ կարելի է գեղարվեստական ֆիլմերում շատ հանգիստ մատուցել ժողովրդին։ Հուսով ենք, որ մեր սցենարիստները դիտում են և նկատի կունենան այդ ամենը, չնայած որ արդեն իսկ այդ որոգայթում կային հենց այդպիսի հարաբերություններ, միտքը տվեց Բորիս Պեպանյանը, խնդրում եմ կյանքից նաև վերցրեք։ Վերցրեք և շարունակեք գրել։ Իսկ մենք եւս մեկ անգամ հիշեցնենք, որ բացի այն, որ Երևանի բոլոր կինոթատրոններում կարող եք դիտել որոգայթը շարունակել դիտել, նաև Գյումրիում է սպասվում դեկտեմբերի 3-ից որոգայթը հասանելի կլինի Գյումրի հանդիսատեսին, ինչպես նաև դեկտեմբերի 4-ին կլինեն Գյումրի Հոկտեմբեր կինոթատրոնում։ Մեր հյուրն էր շատ սիրելի, սիրված դերասան Բորիս Պեպանյանը, շնորհակալ ենք անկեղծ զրույցի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ձեզ էլ նորանորդներ եմ, թե դրամատիկ և թե կոմիկ։ Իսկ մենք տեղափոխվենք կոմերցիոն, այո, դեպի գովազդի աշխարհը։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շարունակենք մնալ կինոյի աշխարհում, գրող Ստիվեն Քինգը սկսնակ ռեժիսորներին և ուսանողներին հնարավորություն է տալիս էկրանավորել իր ցանկացած պատմվածքը $1 սիմվոլիկ գումարի դիմաց, բայց պայմանով, որ իրեն են պատկանելու հեղինակային բոլոր իրավունքները և ֆիլմը կոմերցիոն չի լինելու։ Տեսնես ով ունի նրա հեռախոսի համարը։ Եվ հնարավորությունների այդ նի ռեժիսոր Ստիվեն Սպիլբերգը 3 անգամ փորձել է ընդունվել ԱՄՆ հարավային Կարոլինայի կինեմատոգրաֆիայի դպրոցը և 3 անգամն էլ տապալվել է ցածր գնահատականների պատճառով։ Տարիներ անց և Սպիլբերգի մասին գիտեր արդեն ողջ աշխարհը, այդ դպրոցը փորձել է նրան պատվավոր կոչում շնորել։ Ռեժիսորը համաձայնել է այն ընդունել պայմանով, որ դիպլոմում կլինի այն մարդու ստորագրությունը, ով ժամանակին իր ընդունել ծամերումներն է հաստատել, կարծում սա հիշաչարության մի դրսևորում է։ Մեկ այլ աշխարհահռչակ ռեժիսորի մասին այժմ կպատմեմ մեր ֆենոմեն Edge-ը։
Emir Kusturica-ի մասն է խոսքով, անցյալ շաբաթ տոնեց իր ծննդյան 61-ամյակը, ում ես անձամբ տեսել եմ եւ նույնիսկ նկարվել։ Լուրջ։ Այո, դիտենք։ Կյանքն այնքան էլ բարդ ու լուրջ բան չէ, որքան բոլորին թվում է։ Կանի մրցանակակրից մինչև ժյուրիի անդամ, չստացված ֆուտբոլիստից մինչև մի քիչ հայտնի երաժիշտ ու շատ հայտնի ռեժիսոր Էմիր Կուստուրիցա։ Ես ծնվել եմ այնտեղ, որտեղ 300 մետր շարավեղի վրա 4 տաճար կար, կաթոլիկ, ուղափար, մահմեդական և սինագոգ։ Նրանք կանգնած էին այն հողի վրա, որտեղ սալորից բացի ոչինչ չի աճում, այն հողի, որով քայլել են նոր ժամանակների բոլոր նվաճողները։ 1954 թվական նոեմբերի 24 Բոսնիայի մայրաքաղաք Սարայևոյի Գորիցա թաղամասում, որտեղ կողքի ապրում էին մուսուլմաններն ու թափառական գնչուները, հենց այդ տեղ ու այդ միջավայրում ծնվեց Կուստուրիցաների Արու Զավակը, ում անունը դրեցին Էմիր, հետագայում Կուստուրիցան խոստովանելու է։ Որքան էլ զարմանալի թվա, բայց հենց գնչուներն են մատուցել ինձ կյանքի, ընկերության և ազատության առաջին ու թանկ դասերը։ Ու նաև այն, որ այս ունային և անցողիկ կյանքու ոչինչի չպետք է շատ լուրջ վերաբերվել։ Հայրը Մուրադ Կուստուրիցան կոմունիստական կուսակցության անդամ էր և ոչ մոլերանտ մուսուլման, թեև ինքը ռեժիսորը պնդում էր, թե նախնիները ուղափառ սերբեր էին։ 1961 թվականներ աշխարը նախապատրաստվում էր Յուրի Գագարինի տիեզերական թռիչքին, իսկ Էմիրի մայրը Էմիրին դպրոց ուղարկելուն։ Իսկ արդեն դպրոցում Էմիրին ամենաշատը հետաքրքրում էր ոչ թե սովորել, այլ սպորտը, հատկապես ֆուտբոլը, բասկետբոլը, թեթև ատլետիկան ու գեղարվեստական մարմնամարզությունը։ Իսկ երբ վերջնականապես կանգ առավ ֆուտբոլի վրա, արդեն ուշ էր, բժիշկները նրա մոտ հոդերի հիվանդություն հայտնաբերեցին, և ֆուտբոլն ու ցանկացած այլ սպորտաձև նրա համար այլևս արգելված էր, ու հենց այդ ժամանակ էր, որ վրա հասավ նոր սերը։ Կուստուրիցայի նոր սիրո անունը կինո էր։ 1972 թվականին արկածային ֆիլմերի հեղինակ Խայրուդդին Սիբա Կրվավավցի հորդորով Կուստուրիցան կարճամետրաժ կինոնկար նկարահանեց, ճշմարտության մի մասը։ Առաջին փորձը ոգևորիչ էր, ուսանողական ֆիլմերի փառատոնում մրցանակ շահեց։ Հաջողությունը ենթադրում է շարունակություն, և Կուստուրիցան նկարահանեց Արշունը։ Դրանից հետո ծնողները որոշեցին, Էմիրը սովորելու է կինեմատոգրաֆիա, և 18 տարեկան Կուստուրիցան մեկնեց սովորելու Պրահայում, որտեղ ապրում էր իր հորաքույրը։ Սովորելու էր հանրահայտ FAMU արվեստների ակադեմիայում և կինոդպրոցում, այնտեղ, որտեղ սովորել էր Միլոշ Ֆորմանը, նրա ուսուցիչները դարձան Օթակար Վավրան և Իրժի Մենցելը, ուսման տարիները հաջող էին, իսկ ավարտը ավելի հաջող։ Դիպլոմային աշխատանքը Գերնիկա կարճամետրաժը Կարլովի Վարիի կինոփառատոնում ստացավ գլխավոր մրցանակ։ Когда нацисты из гестапо спросили у него: «Это вы сделали?» Он им ответил: «Нет, не я. Это сделали вы». Գիտելիքներով, փորձով ու մրցանակով նա վերադարձավ հայրենիք և աշխատանք գտավ հեռուստատեսությունում։ Հենց այստեղ էլ ծնվեցին նրա առաջին և ոչ այնքան հստակ կինոոպուսները, «Հարսները գալիս են» և «Սրճարան Տիտանիկը»։ Հազարին առուցում մեկ թվական, արդյոք հիշում ես Դոլի Բելին, ֆիլմներ, որ Կուստուրիցային բերեց իրական ճանաչում։ Ֆիլմը պատմում է 50-ականներին Բոսնիայի մայրաքաղաքում ապրող և լուսավոր ապագայի պատրանքով խապված երիտասարդության մասին։ Ասկ առաջին սիրո, առաջին հիասթափության, առաջին կորստի ու ձեռքբերման մասին։ Իսկ գլխավոր հերոսը ու անունը վերցրել է իտալացի Ալեսանդրո Պլազետիի 1959 թվականին նկարահանած եվրոպական գիշերով կինոնկարից «Մեր կապարուհու կերպարը»։ Կինոնկարը հատուկ մրցանակ և կինոքննադատների գիլդիայի ՖԻՊՐԵՍ-ի մրցանակ շահեց Վենետիկի միջազգային կինոփառատոնում։ Կուստուրիցան այդ ժամանակ բանակում էր և նրա շտապ լիդո կղզի ուղարկեցին մրցանակը ստանալու։ Եվ քանի որ այդ պահին երիտասարդն իր մոտ գումար չուներ, գումար խնդրեց ոչ ավելի ոչ պակաս Բոսնիայի մշակույթի նախարարից և ժյուրիի բոլոր անդամներին հրավիրեց խմելու։ Պա
Պատերազմը ամենասարսափելի բանն է, ինչ որ հուզմունքների տեր մարդիկ կռվում են այլ հուզմունքների տեր մարդկանց հետ։ Եվ ինչ լեզվով էլ որ գրելու լինես, ինչ էլ որ ամբողջ կյանքում անես, որպես մարդ կամ նկարիչ միևնույն է, նրանք կարող են քո մարմինը վերցնել, ասես ինչ որ մի իր եւ վարվել դրա հետ, ինչպես հարմար է։ 1984 թվականին հայրիկը գործուղման է ֆիլմը Կուստուրիցյան նկարահանեց, երբ արդեն բանակից վերադարձել էր եւ կյանքին այլ կերպեր նայում։ Դա զգացվում էր ֆիլմերում, մասնավորապես այս մեկում։ Ֆիլմն արժանացավ Կաննի ոսկե արմավենու ճյուղի մրցանակը, հանձնեց աշխարհահռչակ Միլոշ Ֆորմանը, երիտասարդ ռեժիսորին անվանելով եվրոպական եւ համաշխարհային կինոյի հույս։ Հետո հերթը հասավ Գնչուների ժամանակը ֆիլմին, դա 1988 թվականն էր։ Հենց այս ֆիլմում առաջին անգամ հնչեց Գորան Բրեգովիչի երաժշտությունը, այն դարձավ մետաֆիզիկական առակ կամ կինոավետարան ըստ Կուստուրիցայի։ Ես ազատ մարդ եմ, նկարում եմ այն ֆիլմերը, որոնք ցանկանում եմ, ոչ թե նրանք, որոնք պատվիրում են պրոդյուսերները։ Երասունվեց տարեկանում Կուստուրիցյան Միլոշ Ֆորմանի հրավերով սկսեց դասավանդել Կոլումբիայի համասարանի կինոյի բաժնում և ուսումնասիրել հոլիվուդյան կինոինդուստրիան։ Հենց այդ ժամանակ էլ թողարկվեց Արիզոնյան երազանքը Ջոնի Դեպի և Ֆեյ Դանաուեյի մասնակցությամբ։ Այս ֆիլմը Կուստուրիցյան տվեց մի փաթեթ քննադատություն ու մի փաթեթ գովասանք։ Ոմանք այն համարեցին նրա վատագույն ֆիլմը, ոմանք նրա ստեղծած ֆիլմերի գլուխ գործոցը։ Ի դեպ, Կուստուրիցյան ֆիլմը ստեղծել էր իր ուսանողներից մեկի փորձնական սցենարով և ջանք չէր խնայել ամերիկան քննադատելու համար։ Ամերիկան լավ է քանդում ամեն բան, բայց չէ որ նաև այն շատ լավ կառուցում է, սակայն քանդում է ավելի լավ։ Ես իրականում երաժիշտ եմ, որը չգիտես ինչու համերգների ընդմիջումների ժամանակ ֆիլմեր է նկարահանում, բայց իրականում ես պետք է գրող դառնայի։ The No Smoking Orchestra նվագախումբ Կուստուրիցյանի ժամանակի մեծ մասը հենց այստեղ է անցկացնում։ Խմբին է միացել 1986 թվականին որպես գիտարահար, նկարահանել է նաև տեսահոլովակներ խմբի երգերի համար, իսկ երբ խումբը լուծարվեց, Կուստուրիցյան նոր խումբ հավաքեց։ Այս նվագախումբը հիմնականում մասնագիտացած է հարսանիքներին և թաղումներին նվագելու մեջ։ Այս աշխարհում երկու հզոր շարժիչ ուժ կա՝ սերը և մահը, հին հույները կասեին՝ Էրոսն ու Թանատոսը։ Հենց իր այս խմբին էլ նվիրել է փաստագրական ֆիլմը «Պատմություն Սուպեր 8-ի վրա»։ 2007 թվականին կայացավ Գնչուների ժամանակը փանկ օպերայի պրեմիերան, գրված համանուն ֆիլմի մոտիվներով։ Ի դեպ, վերջին տարիներին Կուստուրիցյան ռեժիսորությամբ քիչ է զբաղվում, հիմնականում շրջագայում է իր նվագախմբով, որտեղ նվագում է նաև նրա որդին Ստրիգորը։ Կինո նկարելու համար հարկավոր է փակել աչքերը և լսել սիմֆոնիան, իսկ լավ երաժշտություն ստեղծելու համար պետք է բացել աչքերը և տեսնել այդ հնչյունները։ Բացի երաժշտական նախագծերից ու սիրողական ֆուտբոլ խաղալուց, Կուստուրիցյան նաև հետաքրքրվում է ճարտարապետությամբ, որի արդյունքում ծնվեց իր գյուղը։ Կյանքը ձանձրալի բան է և պետք է օգտագործել ցանկացած հնարավորություն, որպեսի մարդկանց դիպենք ժպտալ։ Կուստուրիցյան կառուցեց իր սեփական աշխարհը՝ Տրվենգրադը կամ Կուստենդորֆը, ռեժիսորի հայտնի գյուղը, Սերբիայի Զլատիբոր լեռնային հատվածում։ Ես այն ստեղծեցի ի հիշատակ իմ մանկության կորցրած հայրենի գյուղի։ Այստեղ է նկարահանվել «Կյանքը հրաշք է» ֆիլմը, այստեղ ամեն տարի կինոփառատոն է անցկացվում։ Սա ոչ թե բնակելի, այլ զբոսաշրջային գյուղ է։ Գյուղում շրջելով կարելի է տեսնել Ֆելինիի, Բերգմանի, Միխալկովի, Բրյուս Լիի անվան փողոցներ, Տարկովսկու անվան կենտրոնական հրապարակ, վատ ֆիլմերի գերեզմանոց, Ստենլի Կուբրիկի անվան կինոթատրոն։ Տներն այստեղ զարդարված են Էրնեստո Չե Գևարայի, Ֆիդել Կաստրոյի, Դիեգո Մարադոնայի գրաֆիտի նկարներով, իսկ փողոցներից մեկում էլ կարելի է լուսանկարվել Ջոնի Դեփի արձանի հետ։ Այն մարդահասակ է, որպեսզի երբ Ջոնին այցելության գա իր հին ու բարի ընկերոջն ու իր դստեր կնքահորը, կարողանա ինքն իրեն կողքից տեսնել ու գնահատել։ 2005 թվականին Կուստուրիցյան իր այս գյուղի համար ստացավ Ֆիլիպ Պոտիեի անվան մրցանակ։ Ի դեպ, Կուստուրիցյայի գյուղում ամեն ինչ փայտից է կառուցված։ Իմ
Այսօր աշխարհը թաթախված է պրագմատիզմով, ամեն ինչ իր գինն ունի։ Աշխարհը աստիճանաբար դառնում է պահանջմունքների մոլորակ, որտեղ ուտոպիաները տեղ չունեն։ Այդ դա մղձավանջ է, և դրա հետ ես պայքարում եմ, ինչպես կարող եմ։ 1992-1995 թվականներ, Բալկանյան պատերազմ, ռեժիսորը հեռացավ Բոսնիայից և հաստատվեց Փարիզում, հենց այնտեղ էլ 1995 թվականին ստեղծեց իր հայտնի Underground-ը։ Այս ֆիլմը ռեժիսորին բերեց Կաննի երկրորդ ոսկե արմավենու ճյուղը։ Հույն հռչակավոր ռեժիսոր Թեո Անգելոպուլոսը Կուստուրիցային անվանեց Դիոնիսոս աստծո որդի, իսկ Կուստուրիցան կատակելով վերաձևակերպեց. «Ոչ, ես Դիոնիսոսի հոր որդին եմ»։ Որպես նկարիչ ես պարտավոր եմ մարդկանց երջանկացնել, թեկուզ որոշակի ժամանակով, և ես ուզում եմ ու փորձում եմ մարդկանց նվիրել երազանք։ Նոր հազարամյակը ռեժիսորը սկսեց թեթև ֆիլմով «Սև կատու, սպիտակ կատու», որի երաժշտությունը իր խմբի երգերից մեկն էր։ Այս ֆիլմը իրեն դարձավ ամենասիրվածը, ամենից շատ դիտվածն ու ճանաչվածը։ Ես վերադարձել եմ կյանքին ու լույսին։ Նույն թվականին Կուստուրիցային վստահեցին նաև Կաննի փառատոնի ժյուրիի նախագահի պաշտոնը։ Թվականին արդեն էկրաններին էր Կուստուրիցայի 8-րդ լիամետրաժ ֆիլմը «Կտակը»։ 8-րդ Կուստուրիցան վստահ էր, որ ֆիլմը մրցանակակիր կդառնա, բայց այն այդպես էլ մրցանակ չշահեց։ Մեկ տարի անց 2008 թվականին ծնվեց «Մարադոնան» Կուստուրիցայի աչքերով փաստագրական ֆիլմը։ Այս ֆիլմը ռեժիսորը ստեղծեց իր ֆուտբոլիստ դառնալու չիրականացած երազանքից ներշնչված։ Իսկ առայժմ վերջին ֆիլմը «Պատերազմ և սեր կամ սիրային երերգություն» ֆիլմն է, որի սցենարի հեղինակ ու գլխավոր դերակատարը ոչ ավելի, ոչ պակաս հենց Կուստուրիցան է, իսկ խաղընկերը Մոնիկա Բելուչին։ Վերջին տարիներին Կուստուրիցան ապրում և աշխատում է Բելգրադում, Փարիզում և Նյու Յորքում։ Նախընտրում է խոսել անգլերեն, ինքն իրեն հարավսլավացի է անվանում, գոյություն չունեցող երկրի էմիր, իսկ 2005 թվականին նա նաև ընդունեց ուղափառություն։ Առաջ ես մտածում էի, որ արվեստի միջոցով կարելի է փոխել աշխարհը, դարձնել այն ավելի լավը, հետո արագ հասկացա, գրողը տանի, այս աշխարհը չես փոխի, ուրեմն մնում է միայն կռվել նրա հետ։ Սերը կյանքի միակ մոտիվացիան է, նրա միակ իմաստը։ Կուստուրիցայի առաջին և միակ կինը Մայա Կուստուրիցան է։ Ամուսինները հանդիսանում են Ռաստա Ֆիլմս կինոընկերության համասեփականատերերն ու հիմնադիրները, որը զբաղվել է Էմիր Կուստուրիցայի բոլոր ֆիլմերի արտադրությամբ։ Իսկ կյանքը, ինչպես հրաշք ֆիլմի դեպքում, կինը նաև պրոդյուսերն էր։ Միասին ունեն երկու երեխա՝ Ստրիբորը և Դունյան։ Երջանկությունը չի գալի ձեզ մոտ ձեր որոշմամբ, բայց եթե դուք զոհաբերում եք ձեզ հանուն ձեր գաղափարների, երջանկությունը գալիս է որպես կողմնակի ազդեցություն։ Վերջերս լուրեր էին տարածվել, որ Կուստուրիցան ամուսնալուծվում է, որովհետև ունի նոր սեր լիտվացի դերասանուհի Ինգեբորգա Դաբկունայտեն, ով ամուսնալուծվեց հանուն Կուստուրիցայի, բայց Կուստուրիցան շարունակում է ապրել իր հեռուստահաղորդավարուհի կնոջ հետ։ Ազատությունն ինձ համար ավելի կարևոր է, քան երջանկությունը։ Իմ ազգությունը աշխարհաքաղաքացիությունն է։ Ֆուտբոլիստի երազանքով, քաղաքական սուր հայացքներով, երաժշտությունը միշտ առաջին տեղում դասող և երբեմն նաև գրող, ում աշխարհը առավելապես ճանաչում է որպես 21-րդ դարի ամենառեժիսոր, նա արդեն 61 տարեկան է։ Շատ գեղեցիկ դերասանուհի ոտքի կանգնեց, ասեց, ինչ պետք է անեմ, որ ձեր ֆիլմում նկարվեմ, ասեց, դա քեզ չի սպառնում, ինձ մոտ ոչ մի գեղեցիկ դերասան չկա, նա եզակիներից է, երբ չի նայում Արտակինից։ Շատ լավ, իսկ հիմա մենք դիտում ենք գովազդ, որից հետո վերադառնում և շարունակում ենք։ Գնացինք։ <N->
Norից բարի լույս եւ հիշեցնենք այս պահին մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Delta Clinic բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Եվ այսպես ողնաշարի եւ անաձև գեղձի հետազոտությունը մինչեւ 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է միանգամայն անվճար, իսկ համակարգչային ստուգումը, 4D սոնոգրաֆիան, սրտի էխոկարդիոգրամման, ոսկրերի խտության ստուգումը կատարվում են զեղչված գներով։ Delta Clinic, զանգարեք 500-560 և ստացեք որակյալ բուժում։ Այո, սննդաբանները պարզել են, որ բացի սուրճից առողջ քնին խոչընդոտում է նաև մի շարք մթերքներ։ Ներկայացնենք դրանք։ Կաղամբասկիներ, բրոկոլին և ծաղկակաղամբը պարունակում են շատ վիտամիններ և հանքանյութեր, սակայն պետք չէ դրանք ուտել քնելուց առաջ, որովհետև դժվարամարս են։ Ցերեկները կերեք։ Լոլիկ սոուսը խորուրդ չի տրվում քնելուց առաջ, որովհետև ստամոքսի այրոց է առաջացնում։ Բայց շատ համեղ է։ Այո, մուգ շոկոլադը պարունակում է կոֆեին և խանգարում է առողջ քնին։ Ապխտած մսեղենը ակտիվացնում է ֆիզիկական և մտավոր գործունեությունը և խանգարում հանգիստ քնին։ Կարմիր միսը ճիշտ է դյուրամարս է, սակայն բարձր պրոտեինային դիետային հետևողների համար վտանգավոր է և կարող է շնչարգելության պատճառ դառնալ։ Կծումը թերքը եւս այրոց է առաջացնում, նոր տարին մոտենում է, այնպես որ գիշերվա 12-ին չնստեք և չուտեք այս ամենը։ Այո։ Այժմ առաջարկում ենք ծանոթանալ մեր պատրաստած առողջության հերթական բանաձևին՝ օրվա դեղատոմս ժողովրդական խորհուրդներով։ Շարունակելով առողջության թեման, այս անգամ մեր ուշադրության կենտրոնում ոտքերն են, մասնավորապես ոտքերի կոշտուկները, որոնք ոչ միայն էսթետիկորեն են տհաճ, այլև նաև ցավեցնում են։ Մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Տիկին Վահանյան, ինչից են առաջանում կոշտուկներ և ինչ է պետք անել։ Իհարկե, երիտասարդ տարիքում նման խնդիր չի լինում, բայց հետո տարիների ընթացքում, երբ արյան շրջանառությունը խանգարվում է, երբ միզաթթվային նյութափոխանակությունը ավելանում է, խանգարվում է, և ոչ ճիշտ ոտնամաններ են կրում, քաշի ավել ցուկ է լինում, և աստիճանաբար ավելանում է նաև հարթաթափություն աստիճանաբար, և բացի այդ, հետագայով ավելանում է նաև այսպիսի կոշտուկներ, որը խանգարում է մեր ոտնաման կնրելուն, խանգարում է, որ մենք ճիշտ քայլենք, շուտ հոգնում ենք, և բացի այդ անընդհատ ոտնամանները հանելուց հետո մենք ցավի սինդրոմը չի վերանում, ինչու, որովհետև այն կարմրում է և անընդհատ կարծես թե մեզ խանգարում, ցավը անընդհատ լինելով մեր ուղեղը չի անդրադում և անընդհատ գնում է այդ ցավի ֆիքսումը, դրա ոտնաման անհնարին է ընտրել, դրա համար յուրաքանչյուր մարտարիքի հետ կապված պետք է կրի ներդիրներ, որպեսզի չառաջանան հարթաթափություն, որպեսզի չառաջանա ոտքի ցավեր, որպեսզի չառաջանա երակների խնդիր, և բացի այդ, որ ամենակարևորն է, մեր ողնաշարի խնդիրներն են մեծանում, որովհետև մենք չենք կարողանում, մենք ունենք խնդիրներ, և այդ խնդիրը չենք վերացնում, դրա համար պետք է յուրաքանչյուր անգամ, մենք ասել ենք, և յուրաքանչյուրը գիտի իր ոտքերի հիգենան, տուն գնալուց հետո անպայման պետք է աղաջրով անպայման վաննա 10-15 րոպե, որպեսզի սովորական աղ կերակրի թե ծովի աղ, կարող են և սովորական աղ, և խոշոր աղ, և ծովի աղ, կարևոր չէ, ամեն անգամ, եթե աղը դնում են, մեր այտուցներն են վերանում, նյութափոխանակությունն է կանոնավորվում, մաշկն է լինում մաքուր, որպեսզի այնտեղ հետո վիրուսներ եւ այլ չառաջանա, և բացի այդ արագ ոտքերը հոգնածությունից հանգստանում են։ Բացի այդ, շատ օգտակար է այս կոշտուկների դեպքում, որպեսզի նյութափոխանակությունը ոտքերի նորմալանա, յասամանի և սպիրտի լուծույթը, ինչպես, մենք սպիրտը նախապես լսում ենք մեծ ավելի վերանով մեծ ամանի մեջ, և իհարկե յասամանը լցնում ենք այնպես, որ 1 լիտր սպիրտին լինի 100 գրամ, այնպես որ թողնում ենք 21 օր մութ տեղ թափահարում ենք, և 21 օրից հետո իհարկե այն պատրաստ է օգտագործման, քամում ենք յասամանի այդ թերթիկները, և
թրջում որևիցե մարլայի կտորով կամ բամբակե, դնում հենց անմիջապես այս կոշտուկի վրա։ Կոշտուկի վրա դնելուց հետո ֆիքսում են կամ հագնում որևիցե մի գուլպա։ Կամ կարելի է գուլպա, կամ կարելի ասենք թե կիսագուլպա, հագնելուց հետո թողնում ենք, որ շատ արագ չորանում է, կարելի ասել, այս թաց վիճակը երկար չի տևում։ Իսկ երեկոյան կարելի է քնելուց առաջ նորից էլի դնել այստեղ և բացի այդ խմել լուծույթը, ինչպես 30 կաթիլը, ընդհանրապես վերցնում ենք կաթ, դա անում ենք օրը մեկ անգամ ամեն առավոտյան, և այս սպիրտի լուծույթից 15-ից 30 կաթիլ ավելացնում կաթի մեջ և հանգիստ խմում։ Բացի այդ շատ լավ օգնում է երիցուկի թուրմը, ընդ որում երիցուկի թուրմի բանաններ պետք է անենք, ինչպես նախապես երիցուկի թուրմը 20 գրամ լցնել 5 լիտր ջրի մեջ, իհարկե պետք է այնպես անել, որ վաննայի մեջ դնել, որպեսի ջրային վաննայի մեջ 5 րոպե անպայման ավելի լավ թրմվի, ավելի լավ իր բաղադրությունը տա, մեկ ժամանալուց հետո քամում ենք, լցնում վաննայի մեջ, որտեղ որ պետք է դնենք մեր ոտքերը, և դնում ենք ընդհանրապես 15-20 րոպե, կատարում ենք այդ ընթացքում ամեն օր, և ամեն օր խմում ենք այս սպիրտի թուրմը, սպիրտի թրջոցները, և մենք ունենում ենք հրաշալի արդյունք, կարելի ասել 100%-ով չի վերանում, բայց այնուամենայնիվ կարողանում ենք և ցավային սինդրոմը, և ուռուցքի այդ մեծ հսկա աչքերի համար տեսանելի վիճակը վերացնել։ Շնորհակալություն, այսպիսով հետևեք մեր բաղադրատոմսերին, պահպանեք ձեր առողջությունը և բարձրացրեք կյանքի որակը, իսկ նոր օգտակար խորհուրդներով դեռ կմիանանք։Կյանքի որակը բարձրացնելու համար նաև անհրաժեշտ է բարձր աշխատավարձ ստանալ միշտ։ Այո, ավանդույթի համաձայն կյանքի առաջին աշխատավարձը յուրաքանչյուր ամերիկացի ստանում է կաթնատամները փոխելիս։ Արևմուտքի երեխաները գիտեն, որ փոխած ատամը հարկավոր է բարձի տակ դնել, որպեսզի ատամի փերինգա ու գնի այն, շատ լավ պատմություն է իհարկե, բայց… Այո, այնպես է ստացվել, որ Փերի ֆինանսական հնարավորություններին ամեն տարի փոխվում են այդ հնարավորությունները, իսկ վերլուծաբանները վստահեցնում են, որ երկրի տնտեսական վիճակի մասին հեշտությամբ կարելի է կարծիք ասել հետևելով յուրաքանչյուր ընտանիքում ատամի Փերի թողած գումարի չափին։ Այ քեզ բան, Հնդկաստանի գաղութացման շրջանում անգլիացիները որոշել էին տեղաբնակների օգնությամբ ազատվել լուրջ վտանգ ներկայացնող կոբրաներից, մեծ պարգև խոստանալով յուրաքանչյուր սողունի գլխի համար։ Հնդիկները գլխապատ տարս սկսեցին ոչնչացնել կոբրաներին, բայց զուգահեռ նաև բազմացնել դրանց, որպեսի եկամուտի աղբյուրը չցամաքի ու նաև կենթանական աշխարհի այդ տեսակը չանհետանա։ Արդյունքում հուսահատված անգլացիները հրաժարվեցին կոբրաների վերացման գաղափարից։ Հնագույն ժամանակներում մարդիկ չգիտեին, թե ինչ է փողը, և կատարած աշխատանքի գնաց ապրանքի կամ որևէ այլ ծառայության դիմաց վճարում էին բնության բարիքներով, թրջնի փետուրներով, ծովախեցիներով և այլն և այլն։ Փողի հնագույն տեսակներից նաև խոշոր եղջերավոր անասունը, որը դրամի փոխարեն աֆրիկյան երկրներում օգտագործում են ընդհուպ 20-րդ դարի կեսը։ Ես ուղտերն էլ գիտեմ, չէ՞, քանի ուղտ արժենա, որ այս հարցին տանենք մեր տուն։ Դե ինչ, այժմ կանդրադառնանք մեր խնդիրներին և կպարզենք, թե որքան գումար է մեզ անհրաժեշտ օրվա ընթացքում քիչ թե շատ բարեկեցիկ ապրելու համար։ Մի քանի միլիոն։ Շատ լինի, քիչ չլինի։2015 թվականի հուլիսի 1-ից նվազագույն աշխատավարձը Հայաստանում 55,000 դրամ է, 2014 թվականի 50,000 դրամի փոխարեն։ Բայց այս 5,000 դրամի ավելացումն անգամ չօգնեց մեր պետությանը, որ եվրոպական պետությունների շրջանում նվազագույն աշխատավարձի մակարդակով վերջին տեղում չլինենք։ Եվ սա այն դեպքում, երբ Հայաստանում ամեն օր մի բան թանկանում է՝ հաց կամ թթվասեր, եթե ոչ տրանսպորտ, ապա գոնե էլեկտրաէներգիա։ Ձեզ որքան փող է պետք երջանիկ լինելու համար։ 100 ռուբլի։ Դուք ինչ հասկացաք։ Ոչ այսօրվա համար, այլ ընդհանրապես։ Ֆիլմի հերոսի բավական համեստ ցանկությունից ոչ պակաս համեստ են մեր քաղաքացիների ցանկությունները։ Համոզվելու համար Երևանի տարբեր անկյուններում հարցախույզ անցկացրեցինք, ամսական ինչքան գումարի դեպքում գոնե չեն դժգոհի։
Miami Samar, in Samar. Haru Hazar. 40,000 menak deghi pogam tali. $300. Даже вообще банче сам не накутелу варца деги пога бжишки на бжишкем кано. 400,000 дирам. Реби 300,000 бавакан калини. Оно е солаган захсен моде 5,000, 6,000. $1,000 ирали йолака гнан. Огаки йолака гнан. Хамсо хамар. Еми 60,000. Եթե նորմալ մեջին ապրելու համար 5,000 պետք է։ 17,000 նպաստ եմ ստանում, 28,000 է դոճակ։ Մեկը հերիքում է, ինչ ուզում առնում եմ։ Ընտանիքս բաղկացած է 5 անձից, ոչ բաղկաց մի 200,000 դրա։ Ունեմ 50,000 է գոլ է։ Ամսական 20,000 դրամ թոշակով ապրող մարդու համար ինչ խոսք 50,000 դրամն էլ երազանքի նման բան է, իսկ 50,000 դրամ թոշակ ստանալը ֆանտաստիկայի ժանրից։ Որ ունենայի մեկավոր, հիմա ասեմ ուզում եմ, հետո՞վ է բերելու տա ինձ։ Ես էլի, որ հետ են հասցման, լավ է, էլի գոյեմ։ Ուշ։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով այս տարի սկզբի նվազագույն սպառողական զամբյուղի ամսական արժեքն անցած տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ ավելացել է մոտ 2000 դրամով և կազմել մոտ 60,000 դրամ 1 հոգու համար։ Իսկ ինչ է սպառողական զամբյուղը։ Նվազագույն սպառողական զամբյուղը բաղկացած է 11 տեսակ սննդամթերքի նվազագույն չափաբաժնից, որի էներգետիկ արժեքը օրական կտրվածքով կազմում է 2412.1 կիլոկալորիա։ Հենց այդքան է նվազագույնն անդրաժեշտ չափահաս մարդու օրգանիզմին։ Իսկ ինչ ենք մենք ուտում ամեն օր և հիմնականում։ Մեծ մասը երևի միրգ ու միս։ Մեսի հարուն եմ որացել եք դուասում ես։ Բանջարեղ են։ Ամիսը մի անգամ միս, հա։ Դե հացի մասին չենք խոսում, հացը միշտ էլ կա։ Մսեղեն, մակարոն, կրուպեղեն։ 90% հաց եմ ուտում, կարող ա, պանիր լնի մի ես քան։ Հիմնականում ոնց որ բոլորին հաց, մակարոնեղեն, կանաչեղեն։ Չէ, միշտ կա, բաբշի մսյանն եմ որացել ենք։ Իդեպ նվազագույն սպառողական զամբյուղի արժեքում 2015 թվականի առաջին եռամսյակի միջին ընթացիկ գներով 1 ամսվա համար հաշվարկված է. Հացամթերք 8,895 դրամ, մսամթերք 3,188 դրամ, ձկնամթերք 179 դրամ, կատնամթերք 3,799 դրամ, ձու 964 դրամ, յուղ և ճարպ 2,060 դրամ, միրգ 1,594 դրամ, բանջարեղեն 6,281 դրամ, կարտոֆիլ 1,082 դրամ, շաքար 325 դրամ, ոչ ալկոհոլային խմիչքներ 48 դրամ։ Այսպես տարեսկզբին էր, հիմա մի քիչ ավելի թանկ է, մյուս տարվա տարեսկզբին էլ ավելի թանկացած կլինի։ Ու այսպես կյանք նոր օրի թանկանում, իսկ մեր դրամապանակը օր օրի բարակում է։ Այնպես որ իզուր չեն ասում, միայն հայերը կարող են ստանալ 50,000 դրամ, բայց ծախսել 150 ու մի բան էլ ավելի։ Իրինամ Կրճան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ինչքան բան կար, չէ՞ կնոջ ասած մեր։ Ուֆ։ Այդքանն էլ, այո, մեծ ասելիք է, իհարկե ցավալի փաստերից խոսեցինք, բայց սա այն է, ինչ կա հիմա։ Պարզվում է, աշխարհի ամենածույլ մարդիկ ապրում են Մալթայում, այդ երկրի բնակիչների 72%-ը ողջ կյանքի ընթացքում դրսևորում են նվազագույն ֆիզիկական ակտիվություն։ Այո, ես կարծում եմ հիմնական տղամարդիկ են այդ։ Ես ուզում եմ ասել կանայք։ Ոչ, մենք միշտ աշխատասենք, կապ չունի, Մալթայում լինենք, թե այստեղ մենք միշտ չի կարելի միջել։ Նույնիսկ աշխատանքի չգնալուց մեր տան գործը արդեն գործ է։ Համաձայն եմ, լավ։ Ծույլերի վարկանիշում երկրորդ տեղը զբաղեցնում են հարավային Աֆրիկայում տեղակայված Սվազիլենդի բնակիչները, որտեղ պասիվ ապրելակերպ վարողները ողջ երկրի բնակչության 69%-ն են կազմում։ Երրորդ տեղում Սաուդյան Արաբիան է, որտեղ 60.8%-ն է աշխատում ավելորդ ու աննպատակ էներգիա չվատնել։ Արգենտինայում ծույլերի ցուցանիշը 68% է, իսկ հնգյակը եզրափակում է Սերբիան միևնույն ցուցանիշով։ Բիլ Գեյսն էր կարծեմ, որ ասում էր ուզում եմ ծույլերի հետ աշխատել, որովհետև նրանք միշտ գտնում են հեշտ տարբերակը գործը չանելու և հեշտացնելու, հասկանում ես։ Ծույլերն էլ օգտվում են փաստորեն այդ հետազոտության արդյունքներով, ծուլությամբ ամենակիչը տարապում են Բանգլադեշում, ոչ միայն իրական Բանգլադեշի, այլ նաև մեր կարծում եմ, որի բնակչությունը ընդհանրապես 5% ունի անգործությամբ նկատմամբ անարող
առողջակումներ Բանգլադեշը, ամեն տեղ էլ Բանգլադեշը։ Ամբողջությամբ Բանգլադեշն է։ Այժմ պարզենք, թե ինչ տեղ է գրավում աշխատանքը տարբեր երկրների բնակիչների կյանքում։ Աշխատանքի թեմային անդրադարձել է մեր հաջորդ տեսանյութը։ Համաձայն Մասլոուի պահանջմունքների բուրգի աշխատանքը մարդու պահանջմունքներից 5-րդ տեղում է։ Այստեղից հետևում է, որ աշխատանքը անհրաժեշտություն է յուրաքանչյուրիս կյանքում։ Եթե աշխատանք եք փնտրում կամ դեռ մասնագիտություն ընտրելու ճանապարհին եք, ապա կա տարբերակ քիչ աշխատելու, բայց շատ վաստակելու։ Անհատական մարզիչ, լուսանկարիչ, երգահան, գրող, նկարիչ։ Եթե համաձայն չեք, որ այս մասնագիտությունները հեշտ են, ասենք, որ ցուցակը կազմել են ամերիկացի սոցիոլոգները։ Ըստ տնտեսական համագործակցության եւ զարգացման միջազգային կազմակերպության հաշվարկների, ամենաշատ աշխատանքային ժամերը սահմանված են Հարավային Կորեայում։ Այնտեղ մարդիկ աշխատում են օրական 6.5 ժամ, իսկ ամենաքիչ աշխատանքային ժամերը Ֆրանսիայում են՝ օրական 4.5 ժամ։ Մի հրաշալի կանոն կա, որ ամենից շատ կիրառվում է հենց Ֆրանսիայում. Որքան քիչ աշխատաժամեր, այնքան ավելի արդյունավետ աշխատանք։ Անգամ Հենրի Ֆորդը իր ընկերությունում աշխատաժամերը շաբաթական 48 ժամից նվազեցրեց մինչև 40 ժամ։ Նա հավատում էր, որ հենց երկարատև աշխատանքի պատճառով աշխատողները երբեմն սխալներ են թույլ տալիս։ Այս կանոնը գուցե եւ գործում է, բայց որոշ մասնագիտություններում, որքան էլ քիչ աշխատեն, ամենաչնչին սխալներն անգամ կարող են ճակատագրական լինել։ Աշխարի ամենավտանգավոր աշխատանքների թվում են շինարարի, հանքափորի, երկնակերների պատոհաններ մաքրողի եւ հատկապես կրկեսի արտիստների աշխատանքը։ Եթե ի վիճակի չեք դիմանալ ադրենալինի եւ լարվածության անվերջ հոսքին, ապա պետք է հեռու մնալ այսպիսի մասնագիտություններից։ Աշխարի ամենալարված եւ նյարդային մասնագիտություններից են օդաչուի, փայտահատի, հրշեջի, հերոստատեսության աշխատողների եւ հատկապես լրագրողների աշխատանքը։ Աշխարի ամենաբարձր վճարվող աշխատանքներն ընդհանուր առմամբ ներառում են բժշկության եւ իրավաբանության ոլորտները։ Ամենաքիչ վճարվող, բայց մեծ ջանքեր պահանջող աշխատանքներն են մանկապարտեզի դաստիարակի, դպրոցի ուսուցչուհու, կոմպոզիտորի եւ առհասարակ դասական երաժիշտների, թարգմանիչների, ֆիլմերի մոնտաժողի մասնագիտությունները։ Ամեն դեպքում նույնիսկ ամենաբարձր եւ սիրելի աշխատանքն ունեցող մարդը ոչ պակաս սիրում է արձակուրդները։ Ամենաերկար արձակուրդը բաժին է հասնում Ֆինլանդիայի, Շվեդիայի, Դանիայի եւ հատկապես Ավստրիայի բնակիչներին։ Տարվա մեջ 25 օր նրանք հանգստանում են։ Գոնե արձակուրդի տևողության հարցում հայերս թերևս դժգոհելու տեղ չունենք։ Տարվա մեջ 1 ամիս, ըստ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 159-րդ հոդվածի, ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը 28 օր է։ Սոնա Ղուկասյան, Առավոտը Շանթում։ Մենք սիրում ենք ամեն դեպքում մեր աշխատանքը։ Այո, եւ նաեւ բայց հիմա չաշխատելու պահն է, գովաստ։ Իսկ այս մաս այս պահին այն մասին, ինչը ավելի ակտուալ է եւ արդիական ճանապարհների ու վարորդների մասին։ Ամենաանկարգ, այո, ամենաանկարգ վարորդներն ապրում են Եգիպտոսում, իսկ հակառակ պատկերը Ավստրալիայում է։ Մարոկոն հայտնի է նրանով, որ այնտեղ իսպար բացակայում է երթևեկության այսպես կոչված մշակույթը։ Այդ երկրի ճանապարհներին մեծամասամբ հանդիպում են ինքնաշեն ու հնամաշ մեքենաներ, ընդ որում 6-ից 8 ուղևորներով։ Այդ պայմաններում վարորդները երթևեկում են շատ դանդաղ, անգամ մեծ արագություն պահանջող մայրուղիներում, դե պարզ է 6-ից 8 հոգի։ Իհարկե, աշխարհում ամենաթանկ տաքսիստները գտնվում են Անգլիայում, երկրորդ տեղում Իտալիան է, երրորդը Գերմանիան։ Մենք իդե պետք է շատ գոհ լինենք, չէ՞, մեր մոտ ով եկել է, ասում են շատ էժան է մեր տաքսիստ առաջին, այո։ Ամենաէժան տաքսին չինականն է, հայկականն էլ ինչպես արդեն նշեցի, որի վարորդների 30%-ը կանայք են։ Շանհայում եւ Չինաստանում արգելված են կարմիր գույնի ավտոմեքենաները։ Տեսնես ինչու։ Վառը երևի ուշադրություն է գրավում։ Վիճակագրությունը փաստում է, որ ալկոհոլ օգտագործելու պատճառով վարորդական իրավունքից զրկվողների 50%-ը շարունակում է մեքենա վարել առանց փաստաթղթերի։ Իսկ թե ինչ իրավունքներ ու պարտականություններ ունի հետի օդն է եւ որքանով է հետեւողական այդ հարցում, կպարզենք տեսանյութի օգնությամբ։ Որտեղից պատահի, ինչպես պատահի եւ որ ժամին պատահի։ Հարգելի հետիոտներ, ճանապարհը հատեք միայն հետոնային անցումներով։ Կարճ ասած, հետիոտներ Հայաստանում, ահա այսպես ենք մենք անցնում փողոց ու այսպես ենք օրինակ ծառայում մեր երեխաների։ 2015 թվականի առաջի 9 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 2488 ճանապարհատրանսպորտային պատահար։
որից վրայերթը 709-ը։ Այդ 709 վրայերթերից 550-ը տեղի ունեցել հետիոտնի մեղքով։ Ու եթե այլ երկրներում նման դեպքերում վարորդը որպես կանոն մեղավոր չի համարվում, ապա մեզ մոտ դեռ այդպես չէ, իսկ այդ բախման հետևանքով առաջացած փաստերն ավելի խոսուն են։ Այսինքն հետյոթը չի կատարել իր պարտականությունները։ Այդ 550 դեպքից ունեցել ենք 56 զոհ և 568 վիրավոր։ Զոհերի թիվը 14 թվական համեմատ աճել է։ Եվ սա այն դեպքում, երբ այսօր արդեն ոչ միայն մասամբ մաքուր ստորգետնյա անցումներ կան, այլև վերգետնյա կամուրջներ, հետիոտնային անցումներ ու համապատասխան լուսացույցներ։ 2009 թվականից օրենք սահմանվել տուգանել անցորդներին, բայց ինչպես ներա այս դեպքում, բավական բարդ են։ 3000 դրամ տուգանք նախատեսված է այն դեպքում, երբ որ հետիոտը անցնում է հետիոտնային անցումներով, բայց իր արգելող ազդանշանով, այսինքն կարմիր լույսով է անցնում, եւ կա 5000 դրամ տուգանք, երբ որ հետիոտը երթևեկելի մասը հատում է դրա համար չնախատեսված վայրերով, բայց քանի որ հետիոտները պարտավոր չեն ունենալ իրենց մոտ անձը հաստատող փաստաթղթեր, մի փոքր անարմարություն ենք պատճառում, նրանց մեր մեքենայով տեղափոխում ենք մոտակա ոստիկանության բաժին, անձնագրային տվյալներով անձը ճշտում ենք, նոր դրա հիման վրա տուգանք են նշանակում։ Իսկ եվրոպական զարգացած երկրներում տուգանվողներ չկան եւ պատճառը ոչ թե տուգանքի մեծ չափսն, այլ սեփական կյանքը ամեն ինչից բարձր գնահատելը։ Մեր դեպքում մենք նախընտրում ենք այս տարբերակը, եթե անգամ գծանցումը կամ վերգետնյա անցումը ընդամենը 5 մետր հեռավորության վրա է, եթե անգամ դեռ մեր կանաչը չի վառվել, ու եթե անգամ մեզ հետ մեր երեխան կամ երեխաներն են։ Փորձառումով կարելի ասել, որ ավելի հակում ունեն ավելի փոքր տարիքով հետիոտները, քանի որ մեծերը ավելի դանդաղ են դեղաշարժվում, հասկանում են, որ վտանգ առաջանալու դեպքում չեն կարող արագորեն շարժվել եւ վթարից խուսափել։ Իսկ ինչուների պատասխանները տարբեր են, բայց իրար նման։ Ամեն մեկը մի պատճառաբանություն ունի։ Մեկը ասում է ուշանում եմ դասի եմ գնում, մեկը աշխատանքի գնալու համար է ուշանում, մեկը հիվանդանոց է գնում։ Այդպիսի ինչու փորձեցինք պարզել նաեւ միասին։ Բարև ձեզ։ Այոր Գյուլումյան ճանապարհային ոստիկանությունից եկեք եսքով։ Փողոցը չսահմանված վայրով եք անցնում, չի կարելի։ Դա ձեր իսկ անվտանգության համար է, չի կարելի։ Ձեր ստորգետնյա գետ հետնային անցում կան, դերից օգտվեք։ Չէ, չի կարելի, խնդրում եմ, մյուս անգամ չանեք։ 45-ը անցավ, չի հասցնելու։ Ստորգետնյա անցումով կանցեք փողոցի մյուս կողմը, նոր նստեք ձեր տրանսպորտը, եղավ։ Գնացեք, մյուս անգամ չանցնեք այստեղով։ Չմոռանանք, որ եթե վարորդների քանակը մեր երկրում մի քանի 100,000 է, ապա հետիոտն ենք բոլորս, եւ բոլոր դեպքերում խաղաթղթի նվազագույնը մեր կյանքն է, իսկ կյանքն ամենակարևորն է։ Իրինա Մկրտչյան, Արթուր Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Իհարկե, ինձ միշտ հետաքրքրել է այդ հարցը, ինչու մենք չենք կարողանում այսպես կանոնակարգ ձևով անցնել փողոցը կամ այդ գծերի վրայով կամ չգիտեմ, սպասել մինչև մեքենաներ չլինեն փողոցում։ Ինչու՞։ Շտապում ենք, ընտրում ենք հեշտ տարբերակ ուղղակի։ Դե արդեն հոգնել ենք ապրելուց։ Գուցե նաև դա։ Այժմ առաջարկում ենք առանց տանից դուրս գալու ճանապարհորդել ծանոթանալու համար աշխարհի ամենագեղեցիկ ու յուրահատուկ մենաստանների հետ։ Դրանց անդրադարձել է մեր այսօրվա մոլորակի շուրջը։ Անմատչելի սրբազան բարձունքներ, խորհրդավոր ու մեկուսի վայրեր, մենաստաններ, ամենազարմանալիների մասին հաջորդիվ։ Տաքսանք լախանք կամ Վագրի բույն մենաստան։ 3150 մետր բարձրության ժայռին ծվարած այս կառույցը գտնվում է Բութանում, Պարո քաղաքի մերձակայքում։ Կառուցվել է 1692 թվականին։ Սրբավայր դարձած այն քարանձավինքից, որտեղ երբևէ իր խոհերի ու ողոտքների հետ մեկուսացել է գուրու Պատմասամբավան։ Հենց նա է ստեղծել երկրում բուդդիզմի տարածման առաքելությունը։ Լեգենդի համաձայն Սուրբը Տիբեթից այս խորհրդավոր վայրը թռչել Էք Վագրին հեծած։ Վերջինս կանգ է առել հենց այս ժայռակոպ բարձունքին, մատնանշելով մենաստանի կառուցման վայրը։ Ապա Վագրուհին կնոջ կերպարանք է ստացել, դառնալով նրա կինը։
Խորհրդավոր Մենաստանը մեծապես տուժել է հետագա դարերում և հիմնովին վերանորոգվել 2005-ին։ Անառիկ Մենաստան հասնելու համար մեծ ջանքեր են պահանջվում, կամ հաղթահարել խորթուբորդ զառիթափը, կամ հատել Սոճուան տարը, որը զարդարված է բազմաթիվ աղոթաթերթիկներով։ Միանմարի պոպապ արցունքին 737 մետր բարձրության վրա է տեղակայված աշխարհի ամենախորհրդավոր Մենաստաններից մեկը՝ Թաունգ Կալատը։ Գեղատեսիլ բարձունքը նվաճելն ու Մենաստանում հայտնվելը հեշտ գործ չէ։ Պետք է հաղթահարել ուղիղ 777 աստիճանահարթակ։ Ավանդույթի համաձայն այս ժայռաբեկորը գերհզոր ոգիների բնակավայրն է եղել։ Վանքն ու այնտեղ տանող աստիճանները կառուցվել են 19-րդ դարասկզբին։ Միանմարում հայտնի վանական Յուխանդիի ջանքերով։ Թաունգ Կալատ Մենաստանը յուրահատուկ վայր է հատկապես արվեստագետների ու գեղատեսիլ բնապատկերների սիրահարների համար։ Աշխարհի ամենագեղեցիկ Մենաստաններից մեկի հետքերով տեղափոխվենք Ավստրիա, Ալտենբուրգ աբայություն։ Բարոկո ոճով Բենեդիկտյան Մենաստանը հիմնադրվել է դեռևս 1144 թվականին Կոմսուհի Գիլդենբուրգի նախաձեռնությամբ։ Ժամանակի առաջադեմ վարպետների ու արվեստագետների անզուգական ձեռագիրն այստեղ ամենուր է։ Հոյակերտ դղյակում աբայությունն իր գործունեությունը չի դադարեցրել անգամ 1790-ականներին, երբ հրամայված էր փակել Մենաստանը։ Ավելի ուշ, 1940-ին, նացիստների կողմից Մենաստանը լուծարվում է։ Արդեն 1945 թվականին կառույցը կիրառվում էր որպես խորհրդային օկուպացիոն ուժերի զորանոց։ Պատերազմական տարիներից հետո նոր վանահոր ջանքերով ստեղծվում է տղաների վանական երգչախումբը և վերականգնվում է Մենաստանի գործունեությունը։ Ալտենբուրգի աբայությունը իր գանձարանով ու գրադարանով լավագույններից ու ամենահայտներից է աշխարհում։ Կրկին Ավստրիա, Մելք քաղաքի աբայություն։ Հիասքանչու հայտնի աբայություն, որը շրջանցել պարզապես անկարելի է։ Մելք քաղաքի Մենաստանը հիմնադրվել է Լեոպոլդ II հրամանով։ Արդեն 1089 թվականին Բենեդիկտյան վանականները վերջնականապես հաստատվում են այստեղ։ 1122 թվականից Մելքի աբայությունն արդեն իսկ պատկանում էր Հռոմի Պապին։ 1297 թվականին բռնկված հրդեհի արդյունքում ավերվում է շինության զգալի մասը, գրեթե ամբողջովին այրվում են գրադարանում պահվող հազվագյուտ ձեռագրերը։ Մենաստանը կրկին կյանքի կոչելու որոշմանը խոչընդոտում է ժանտախտի համաճարակը, այն կրկին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք վաղը։ Հաջողություն։Ժողովրդական երգ, նոր սկիզբ, նոր մոտեցում, լացածնի, նոր ժամանակակից հնչեղություն, նոր շլեցնող գույներ, Սևա Կամրոյան, Սոնա Ռուբենյան, Նարեկ Գևորքյան, Վահե Մարգարյան, Եվա Թաշչյան, Պետրոս Պետրոսյան, Սուրեն Աբոյան, Ժաննա Դավթյան, Եվա Եգանյան, Գրիգոր Միրզոյան. Ժողովրդական երգեր, առավել ժամանակակից, քան մերօրյա հիթերը։ Ուզում ես համոզվել, ուրեմն այցելիր Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ, դեկտեմբերի 13-ին, ժամը 19-ին, դարձիր ժողովրդական երգի նոր զարթունքի մ